Հարգելի պատգամավորներ, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 120-րդ հոդվածի համաձայն յուրաքանչյուր հերթական նիստերի չորեքշաբթի օրվա վերջին հիմնական նիստում կառավարության անդամները պատասխանում են պատգամավորների բանավոր հարցերին։ Հարցերից յուրաքանչյուրը պետք է վերաբերի կառավարության մեկ անդամի իրավասությանը վերապահված ոլորտին։ Հերթագրված, սակայն դահլիճից բացակայող պատգամավորը զրկվում է տվյալ հարցի քննարկման ընթացքում հարց տալու իրավունքից։ Նիստն ավարտվում է հերթագրված վերջին պատգամավորի հարցի պատասխանելուց հետո։ Հարցերը տրվում են ըստ հերթագրման հաջորդականության։ Խնդրում եմ նախապատրաստվել հերթագրման։ Հերթագրում տեղեկացնեմ, որ բացակայ է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վարամ Դումանյան։ Հերթագրվել է 31 պատգամավոր, առաջինը Զարովի Բաթոյանն է, համեցեք։ Շնորհակալություն, հարցը սուղում եմ առողջապահության նախարարությանը։ Տիկին Ավանեսյան, առողջական խնդիրներ ունեցող ծնողների կողմից անհանգստություն կա, մասնավորապես վերականգնողական ծառայությունների հետ կապված։ Այս պահին Արբես կենտրոնից են տեղեկացնում, որ պետական պատվերի քանակները սահմանափակվել են, այսինքն երեխաներին տրամադրվող ծառայությունների ծավալը փոքրացել է։ Ուզում եմ իմանալ, արդյոք դա համապատասխանում է իրականությանը, թե ոչ, այսինքն արդյոք դա պետական ֆինանսավորման խնդիր է, թե այլ, և ուզում եմ նաև տեղեկանալ, արդյոք քննարկումներ իրականացվում են աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության և կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության հետ երեխաներին մատուցվող ծառայությունները վերանայելու, որովհետև այդ ծառայությունները շատ հաճախ կրկնվում են, որովհետև ես մտավախություն ունեմ, որ որոշ դեպքերում կա վերացածք, ուստի ծառայությունները ավելի արդյունավետ և հասցեական դարձնելու ուղղությամբ կա նաև առաջարկ կազմակերպությունների կողմից դրանք վերանայելու։ Այս մասով կխնդրեմ ձեր արձագանքը, շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Շնորհակալություն, հարգելի տիկին Բաթոյան, հարցի համար ձեզ վստահեցնում եմ, որ իրականացվում և չեն էլ կարող իրականացվել, ուրեմն մեր սահմանաչափերը հաստատված են 2022 թվականի բյուջեյով, և դրանք համամասնորեն բաշխված են բոլոր նման ծառայություններ իրականացնող կազմակերպությունների միջև, բայց մենք հասկանում ենք, որ այս ծառայությունները, որոնք որ պլանային են, պետք է իրականացվեն հերթագրման սկզբունքով, և մի կողմից իհարկե շատ ուրախալի է, որ մենք ունենք ընդհանուր առմամբ դիմելության աճ, ինչը խոսում է մատուցվող ծառայությունների նկատմամբ վստահության բարձրացմամբ և փոխհատուցվող գնային քաղաքականության վերանայման պարագայում նաև ծառայությունների որակի բարձրացման հետ, բայց նաև հասկանում ենք, որ այո, ընդհանուր առմամբ բոլոր բժշկական ծառայություններն էլ, եթե դրանք անհետաձգելի չեն, պետք է իրականացվեն հերթագրման սկզբունքի շրջանակներում, և մենք պետք է փորձենք մեր բոլոր
կարիք ունեցող քաղաքացիներին այդ ծառայությունները մատուցենք։ Ինչ վերաբերում է ձեր առաջարկին, իհարկե մենք աշխատում ենք մեր գործընկերների հետ եւ սիրով կլսենք նաեւ ձեր կողմից դիտարկումները, թե որ հատվածներում գուցե կա ոչ թե կրկնողություններ, բայց լրացուցիչ նաև բուժական ծառայություններ, որոնք որ կարող ենք համադրել կրթական համակարգի հետ, բայց ընդհանուր առմամբ մեր քաղաքականությունը ուղված է ներառական բժշկական ծառայություններ մատուցելուն եւ դա անելու հնարավորինս մեր քաղաքացիների բնակության վայրին հասանելի վայրում։ Նշեմ, որ 21 թվականի ընթացքում բացվեց օրինակ Սևանի վերականգնողական կենտրոնը, որը որ մարզի բնակչության համար շատ կարևոր է, որ ծնողները ստիպված չլինեն գալ Երևան եւ այդ ծառայությունները արդեն ստանան հենց տեղում ամբուլատոր շրջանակներում։ Փորձում ենք այսպես մարզերում տեղում ծառայությունները կազմակերպելու միջոցով ավելի հասանելի դարձնել, ինչը նորից կրկնում եմ, բերում է նաեւ դիմելության աճի ավելի ու ավելի այդ ծառայությունների պահանջարկի մեծացմանը։ Արձագանք։ Շնորհակալություն Տիկին Ավանեսյան, իդեպ Սևանի հետ կապված եւս ունենք ահազանգ եւ ես գրությամբ ձեզ դիմել եմ, ուզում եմ նաեւ հաստատեք, որ ֆինանսավորումը շարունակվելու է մարտին կայացած որոշման հիման վրա, այսինքն Սևանում վերականգնողական ծառայությունները երեխաների համար կտրամադրվեն եւ միանշանակ նաեւ հասարակական կազմակերպություններին պատվիրակման միջոցով մեծ ծավալ է կազմում երեխաներին տրամադրվող ծառայությունները եւ այստեղ իսկապես կան լրացուցիչ ծրագրերը վերանայման անհրաժեշտություն կա, որովհետեւ մի կողմից այո, մենք պետք է ապահովենք համայնքում երեխաների ծառայությունների հասանելիությունը, բայց մյուս կողմից նաեւ եղած ռեսուրսները ավելի արդյունավետ օգտագործելու խնդիր ունենք։ Այս մասով նորից եմ կրկնում, մենք իհարկե ունենք մեր առաջարկը, առաջարկներ են ներկայացրել նաև հասարակական կազմակերպությունները, այնպես որ ակնկալում եմ նաև ձեր համագործակցությունը, որպեսզի ավելի հասանելի եւ մաչելի դառնան ծառայությունները հատկապես համայնքներում։ Շնորհակալություն։ Սևանի վերականգնողական կենտրոնի հետ կապված այն 1 տարի գտնվել է Ջինեշյան հիմնադրամի հոգացության շրջանակներում եւ հիմա փոխանցվում է Սևանի բժշկական կենտրոնին եւ այո, պետական պատվերի պայմանագիրը արդեն իսկ ուժի մեջ է մտել եւ նրանք ֆինանսավորվել են դրա շրջանակներում հասարակական կազմակերպությունների հետ, իհարկե սիրով համագործակցենք, կքննարկենք, բայց մենք պետք է չմոռանանք, որ սրանք ավելի մասնագիտական եւ բուժական ծառայություններ են եւ դրանք կարող են իրականացվել միայն լիցենզավորված բժշկական կենտրոնների շրջանակներում եւ մի փոքր ավելի սպეციფიկ են, քան թե ընդհանուր կրթական, ուրեմն այլ ծրագրերում օգտագործվող ծառայությունները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Աննա Մկրտչյան։ Հարգելի հայրենակիցներ, ես նախորդող հարց ու պատասխանների ժամանակ փորձել եմ հասկանալ հարցեր բարձրացնել Հայաստանի անվտանգության հետ կապված արտաքին քաղաքական մարտահրավերների առումով, որեցոր վատացող սոցիալ-տնտեսական իրավիճակ եւ այլն։ Սակայն այդ հարցերը պատասխաններ չեն ունեցել եւ որը ինձ հիմք է տալիս ենթադրելու, որ պարզապես այս դահլիճում, այս կազմով չունենք պատշաճ պատասխանող պատշաճ սուբյեկտ։ Ավելին, ամեն անգամ այդ հարցերը, երբ որ ամբիոնի մոտ պատասխանողի բացակայությունն է գրանցվում, այսինքն ամբիոնը մնում է դատարկ, ինձ հիմք է տալիս նաև ենթադրելու, որ կա կանխավարկած, որ Հայաստանի Հանրապետությունը ուղղակի այս պահի դրությամբ չունի վարչապետ։ Եվ եթե այս կանխավարկածով շարունակենք, այս տրամաբանությամբ առաջնորդվենք, ես հիմա ունեմ նաև մի հնարավորություն այստեղ ազգային ժողովում անդիմադիրների խոսքի սահմանափակումներից ելնելով, ես հիմա կարող եմ իմ ընտրությամբ օրինակ անդրադառնալ նախորդ հարց ու պատասխանի տեղի ունեցած անադեկվատ ցնցումներին, բայց այդ դեպքում ինձ կզրկեմ հնարավորությունից օրինակ ձեզ հիշեցնելու այն մտքի գոհարները, որ իշխանազավ խմբակի ներկայացուցիչները ունեցել են այս շաբաթների ընթացքում։ Ես ամեն դեպքում դրանք կմեջբերեմ, ասում են, որ իրենց համար քննարկման առարկա է Արցախ-Ադրբեջանի կազմում, որ Ղարաբաղցիները փախել են Երևան, որ Արցախում գազ չլինելը գնանք ռուսից հարցնենք, սովորենք առանց գազ ապրել եւ վերջում էլ ասում են, որ
Հայաստանի բնակչությունը թախանձագին խնդրում է եւ տողորված է Թուրքիա-հետ հարաբերություններ ստեղծելու մոլուցքով։ Հիմա շարունակում եմ իհարկե անհույս փորձերս հասկանալու այլևս ենթադրյալ պատասխանողից, թե արդյոք գոհ է իր հանձնարարականների կատարումից, արդյոք այդ հանձնարարականների մեջ հենց նման արտահայտությունների բարձրաձայնումը եւ հայ հասարակության համար դրանք արդեն սովորական դարձնելն է մտել։ Իմ կարծիքով ամեն դեպքում հանձնարարականները կատարելուց մի փոքր խճճվել են այդ մարդիկ հանձնարարականներ կատարողները, որտեվ մեկ ասում են դե այսպես որտեվ հիմա պատերազմ է, հետո ասում են դե չէ, այդպես է, որտեվ հիմա խաղաղություն է, խաղաղությունը հենց այսպես է լինում։ Ամեն դեպքում բացի այս հարցերից գոհունակության մասով առաջարկ ունեմ, կարող ենք այս ամբիոնից բանավոր այլևս հանձնարարել, համ հանձնարարություն կատարողները ավելի հստակ կհասկանան, ինչ է կուզում իրենցից, ինչա պահանջում, վերջիվերջո Հայաստանն էլ կհասկանա, թե իրենից ինչ պահանջներ ունեք եւ ինչ է կուզում։ Տիկին Մկրտչյան, Իշխանազավթ խմբակը վրընդվել է Հայաստանում 2018 թվականին անվերադարձ։ Գեգամ Նազարյան։ Շնորհակալություն։ Ես այս հարցը երկու շաբաթ առաջ պիտի տայի, բայց ազգային ժողովում տեղի ունեցած հայտնի միջադեպի պատճառով հիմա եմ տալիս եւ ես նիստը նախագահողին խնդրում եմ, կոչ եմ անում, որ այլևս թույլ չտրվի, որ ազգային ժողովում անհարկի կամ հարկի ձայն բարձացվի, սպառնան մատ թափտան, սպառնան մուրճ թափտան, այստեղ այդ տեղը չի, եւ խնդրում եմ դուք որպես նիստը նախագահող այդ ամենիչը ապահովեք։ Հիմա հարցը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը ընդհանրապես դիտարկել է, քննարկել է Հայաստանի այն բնակավայրերի խնդիրները, որոնք գտնվում են Ադրբեջանի անմիջական սահմանին, մասնավորապես բնակարանային խնդիրը։ Հասկանալի պատճառներով բանկերը վարկ չեն տրամադրում այնտեղ տուն կառուցելու համար։ Օրինակ, Տավուշի մարզի ամենասահմանում գտնվող գյուղերից մեկում Կիրանցում այս պահի դրությամբ տարօրինակ գյուղ է, որը ոչ մի դեպքում արտագաղ չի լինում այդ գյուղից, 15-ից 20 երիտասարդ ընտանիքներ բնակարանային խնդիր ունեն։ Գալիս են տարբեր մասնավոր ընկերություններ, խոստանում են, գնում են բնականաբար, իսկ պետություն, կառավարությունը խնդիր քննարկել է, օրինակ, բնակարաններ կառուցել, փոքր քոթեջներ նորմալ գնով, որ ասենք սահմանում ապրող մարդը կարողանա ապրել եւ պաշտպանել Հայաստանի Հանրապետության սահմանը։ Ես հասկանում եմ, որ դա ֆինանսական լուրջ բեռ է, բայց ավելի անհարկի տեղերում մենք տեսնում ենք, ինչպիսի փողեր, վարկեր ենք ձեռք բերում, ինչպիսի ծախսեր ենք անում, բայց այս դեպքում կարծում եմ սա առաջնային խնդիր պետք է լինի։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյան։ Պարոն Ազարյան, շնորհակալություն հարցի համար։ Իրականում մենք պատրաստ ենք ձեր հետ առանձին հանդիպելու և քննարկելու բոլոր հնարավոր տարբերակները դիտարկելու, նաև նոր ծրագրեր իրականացնելու, բայց ասեմ, որ 2020 թվականի կառավարության համար 968L որոշմամբ մենք արդեն ունենք 2020-2023 թվականներին երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության պետական ծրագիր, որին կարող են մասնակցել, և ըստ էության 3 գործիք կա այդտեղ, աջակցությունը տրվում է երեխայի ծննդյան աջակցության դեպքում կանխավճարի ապահովագրության բաղադրիչով և միանվագ դրամական աջակցության ուրեմն միջոցով։ Այս ծրագիրը այն ուրեմն գործող ծրագրերից է, որոնց որ կարող են մասնակցել նաև սահմանամերձ համայնքի ուրեմն երիտասարդ ընտանիքները և ըստ էության ապահովել բնակարանով։ Արձագանք։ Շատ լավ է, որ նման ծրագրեր կան, բայց ես հարցս կոնկրետ է, և կոնկրետ, եթե այդ հարցը չի քննարկվի, ուղի խնդիր կա։ Մարդիկ բնակվելու կացանով նորմալ արժանապատիվ մարդու կյանքով ապրելու խնդիր ունեն, բնակարանի խնդիր, այսինքն գոնե փոքր քոթեջներ, որ մարդը ձեռք բերի, որովհետև բանկերը
հասկանալի եւ անհասկանալի պատճառներով սահմանում ապրող գյուղերում նման վարկավորում չեն իրականացնում, պատճառաբանելով, որ ռիսկայնությունը շատ մեծ է։ Այս դեպքում արդեն կարծում եմ պետությունը պետք է ցույց տա, որ ինքը պետություն է եւ խնդիր ունի ուժեղացնել սահմանում ապրող բնակավայրերը։ Կոնկրետ, ասենք, կարելի է բազմաթիվ առաջարկներ քննարկել։ Ես ասում եմ, քննարկվել է այդ տարբերակը, բնակարան փոքր, նորմալ կառուցել գյուղացու համար, հնարավորություն տալով, ասենք 15, 20 կամ 25 տարում մարել այդ գումարը։ Շնորհակալություն։ Կառավարությունում պարոն Ազարյան առասարակ սահմանամերձ համայնքների բնակիչների կյանքը թեթևացնելու եւ մի շարք ծառայություններ հասանելի դարձնելու համար տարբեր ծրագրեր կան, որ քննարկվում են, քննարկման փուլում են։ Այս թեման նույնպես մենք պատրաստվում ենք ուրեմն քննարկման թեմա դարձնել եւ սիրով պատրաստ ենք նաեւ ձեր հետ քննարկել հավելյալ միասին ավելի ուրեմն հետաքրքիր նախագծեր հղացնելու համար։ Թաթևի Գասպարյան։ Շնորհակալություն։ Կառավարության հարգելի անդամներ, հարցս ուղղում եմ արտաքին գործերի նախարարին։ Խնդրում եմ վարձեր։ Պարոն Միրզյան, կխնդրեի ներկայացնել, թե ինչ աշխատանքներ է տանում էր արտաքին քաղաքական գերատեսչությունը միջազգային ասպարեզում, ներկայացնելու Արցախում գազի մատակարարման դադարեցման և արդյունքում այս ցուրտ պայմաններում Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ ստեղծելու նպատակով ադրբեջանի գործողությունները։ Հարցին պատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Բարև ձեզ, հարգելի խորհրդարան, հարգելի տիկին Գասպարյան, շնորհակալություն հարցի համար։ Ինչպես առաջին անգամ գազամատակարման այդ խափանման դեպքում, այնպես էլ ահա այս երկրորդ անգամ նույն մատակարման խափանման դեպքում մենք անմիջապես գործի ենք դրել մեր բոլոր ջանքերը, բոլոր դիվանագիտական հնարավոր ջանքերը։ Նախ եւ առաջ, իհարկե, մենք սերտ կապի մեջ ենք եւ պարբերական կապի մեջ ենք ռուս գործընկերների հետ, ռուսաստանցի գործընկերների հետ, որովհետեւ գիտեք, որ վթարը կամ այս դեպքում արդեն պարզ չի, ինչպես դրան անվանել, վթար չի ըստ երևույթին, ամեն դեպքում վնասված կամ փակված տեղանքը գտնվում է խաղապահների պատասխանատվության գոտում եւ առաջնային մեր կապը իհարկե ռուսաստանյան գործընկերների հետ է, բայց նաեւ ողջ մնացյալ քաղաքակիրթ աշխարհի հետ։ Պետք է ասեմ, որ նախ տեղակայք երևի 3 ԱԳՆ-ն հայտարություն է տարածել, բացի դրանից նոտա է հղվել մեր բոլոր միջազգային գործընկերներին տեղի ունեցածի մասին եւ արձագանքներ արդեն ստացվում են։ Նախորդ անգամ, երբ մի քանի օր տևեց արդյունքը, 8 օրից ավել չկար, չէին թույլ տալիս, իսկ արդեն աշխատանքները սկսելուց հետո 2-3 օր էլ այդպես ձգվեց։ Այդ ընթացքում նաև վարչապետն է խոսել եւ ԱՄՆ պետքարտուղարի հետ եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ եւ Ֆրանսիայի Հանրապետության նախագահի հետ եւ նաեւ արտաքին գործերի նախարարությունը իր հերթին իրեն հասանելի բոլոր օղակներով եւ խողովակներով, նույնը եւ այս անգամ արդեն արձագանքները տեսնում ենք, նաև մեր ջանքերի արդյունքում են այդ արձագանքները, ցավոք սրտի տեղում կոնկրետ դեռ հարցը լուծված չի։ Արձագանք չունենք, արձագանք։ Թադևոս Ավետիսյան։ Շնորհակալություն, հարցս վերաբերում է աշխատանք և սոցիալական հարցերի նախարարին։ Տեսեք, ձեր կառավարության նախընտրական ծրագրով դուք սահմանել եք թիրախ, որ մինչև 2026 թվականը միջին կենսաթոշակը դառնալու է նվազագույն սպառողական զամբյուղի արժեքի չափ։ Հավակնոտ թիրախա և հասկանալի նաև նախընտրական փուլում, որ այդ թիրախը դրվել է։ Հիմա սկզբունքը հետևյալն է։ Ես պարզ ձևակերպում եմ հարցը եւ շատ հստակ պատասխան եմ ակնկալում։ Այսինքն դուք ասել եք, որ ավելի արագ պետք է աճի կենսաթոշակի չափը, քան գներն են աճելու։ Հիմա 2020 թվականին, 21 թվականին ճիշտ հակառակն է եղել։ 20 թվականին, 21 թվականին կենսաթոշակի միջին չափը շատ չնչին աճ ունեցել, մի քանի անգամ ավել աճել են միջին գները, իսկ ես ասեմ, որ տասնյակ ավել անգամ ավել
աճելը նվազագույն կենսապահովման զամբյուղի մեջ մտնող հիմնական սննդամթերքի, այսինքն առաջին հանրահայության ապրանքների գները։ Հիմա այս խնդիրը կա, և դրա մասին դուք էլ կարծում եմ քաջա տեղյակեք, և 2023-24-25 թվականների մասին հիմա խոսելը կարծում եմ ավելորդ է, կոնկրետ տարին դեռ նոր է սկսվել, այս տարի ակնհայտ են նորից գնաճային նոր ճնշումները, դա փաստ է, ուղղակի դա վկայում է նաև կենտրոնական բանկի կողմից վարվող խիստ քաղաքականությունը, դրա մասին դուք ավելի տեղյակեք, հիմա հարցը հետևյալն է, դուք արդյոք որպես սոցիալական ոլորտի պատասխանատու մտածում կամ մշակում եք ծրագրեր մասնավորապես զբաղվածության խթանման, որովհետև այստեղ ռիսկեր կան, և սոցիալական վճարների, այդ թվում կենսաթոշակի հիմնական չափի և նաև բազային չափի և նաև նվազագույն չափի, ու ինչպես արդեն դրա մասին խոսել ենք նաև նվազագույն աշխատավարձի չափի բարձրացման վերաբերյալ։ Խոսքը այս տարվա մասին է, խոսքը այս նոր գնաճային ճնշումներին է վերաբերում և նոր մարտահրավերներին։ Ներողություն։ Հարցին կպատասխանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը։ Պարոն Ավետիսյան, շնորհակալություն հարցի համար, մենք առիթ ենք ունեցել այս թեմայով մի քանի անգամ ձեր հետ զրուցելու, նաև այս ֆորմատով հարց ու պատասխանի, և ես ստիպված եմ լինելու մի շարք պնդումներ նորից վերաարտաբերելու այս ամբիոնից։ Հայաստանի Հանրապետությունը աշխարհից կտրված չէ, մենք չենք գտնվում քարանձավում և փոխկապակցված ենք մի շարք թելերով համաշխարհային մի շարք զարգացումների հետ։ Այո, ճիշտ է, կա գնաճային ճնշումներ և ըստ կենտրոնական բանկի ուրեմն կանխատեսումների այդ գնաճային ճնշումները դեռ կշարունակվեն, բայց այդ գնաճային ճնշումները զուտ պայմանավորված չեն Հայաստանի ներքին մի շարք իրադարձություններով։ Ես ևս մեկ անգամ շեշտեմ, որ մի շարք երկրներ, այդ թվում խիստ բարեկեցիկ երկրներ, սկսած Միացյալ Նահանգներից, ապրում են այդ գնաճային ճնշումները։ 1982 թվականից ի վեր առաջին անգամ Միացյալ Նահանգներում այդքան բարձր ճնշում ա եղել, ԵԱՏՄ անդամ երկրների գնաճային, ԵԱՏՄ անդամ երկրների շարքում մենք ամենաքիչ գնաճն ունեցող երկրներից ենք։ Հարցին, թե արդյոք կառավարությունը մտածում է, այո, կառավարությունը մտածում է, և յուրաքանչյուր նոր քաղաքականություն, որը կբերի սոցիալական վճարների բարձրացման, պետք է բխի մեր երկրի ֆինանսատնտեսական և մակրոտնտեսական ցուցանիշներից։ Հետևաբար աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը ուղիղ գնաճ ճնշելու գործիքակազմ չունի, և յուրաքանչյուր նոր քաղաքականություն պետք է մենք այսպես հոլիստիկ մոտեցում ցուցաբերենք, և ֆինանսների նախարարության հետ քննարկելով, և էկոնոմիկայի նախարարության հետ քննարկելով լուծումներ գտնելու համար։ Այո, քննարկումներ կան, և մենք նույնպես մտահոգված ենք ստեղծված իրավիճակով, և այդ քննարկումների արդյունքում կհասկանանք, թե 2021-26 թվականի կառավարության ծրագրի մեր ուղենիշները, որ սահմանված է, որին մենք անպայման կհասնենք, ավելի շուտ կարող ենք անդրադառնալ այդ ցուցանիշներին, թե ոչ, այն, որ մենք անպայման կառավարության ծրագրում սահմանված թիրախներին հասնելու ենք, և արդեն 2021 թվականի մի շարք որոշումներով որոշակի թիրախային բարձրացումներ տեղի են ունեցել, ինքներդ էլ գիտեք, և բնականաբար դա նույնպես իր դրական ազդեցությունը թողելու է ձեր ասած խնդիրները, սոցիալական ճնշումները, այսպես ավելի մեղմելու համար։ Արձագանք։ Պարոն Մկրտչյան, ձեր պատասխանը իմ հարցին չէր վերաբերում, և կարծես թե ոչ թե աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար, այլ օրինակ ֆինանսների նախարար կամ կենտրոնական բանկի նախագան էր պատասխանում։ Պարզ է, ով ա ձեզ ասում գնաճը ճնշեք։ Գնաճը կա, փաստ ա, լավ վատ պայքարում ա կենտրոնական բանկը։ Խնդիրը հետևյալն ա, ձեր առաջարկած ծրագրում շատ կոնկրետ է, սկզբունքը հետևյալն է, առաջանցիկ ավելի արագ պետք է աճի կենսաթոշակը, նպաստը, նվազագույն աշխատավարձը, քան գները։ Հիմա երկու տարի այդպես չի, այս երրորդ տարին է, և այս երրորդ տարին 22 թվականը ցավոք սրտի սկսել է նոր ռիսկերով։ Հիմա խնդիրը այն է, այն չի, որ անընդհատ քննարկեք, դուք անընդհատ քննարկում եք, մարդիկ ամեն օր խանութ են մտնում ու չեն կարողանում նույն միայնակ կենսաթոշակառուները, աղքատ ընտանիքի երեխայի ծնողը ավելի վատ
առևտուրակարգի քիչ առևտուրակարումանի ամեն հաջորդ ամիս, քան նախորդ ամիս։ Արագ գործողություններ են պետ, իդեպ օրինակ Ռուսաստանի Դաշնությունը, թե հունվարի 1-ին է բարձրացրել թոշակը, թե նաև պատերազմի մեջ գտնվելու ընթացքում նաև հիմա է նախատեսում սոցիալական վճարների բարձրացում։ Այդպիսի օրինակներ ԵԱՏՄ-ում շատ կան։ Խոսքը սրան է վերաբերում։ Պարոն Ավետիսյան, մենք նույնպես բարձրացումներ իրականացրել ենք, ես այնքան եմ ուրեմն այդ օրինակները ստիպված ևս ամբիոնից են բարձրացրել, և ձեր գլխադասային հանձնաժողովում ենք քննարկել, ներկայացրել եմ բնականաբար։ Այո, քննարկումները շատ կարևոր են, և հաճախ միանգամից որոշումներ կայացնելը, սկսած նվազագույն աշխատավարձի, այսպես կտրուկ բարձրացումից, առանց լուրջ հետազոտությունների, հիմքերի, փաստերի ներկայացման, միգուցե դա երկարաժամկետ կտրվածքում ավելի շատ խնդիրներ առաջացնի մեր քաղաքացիների համար, դրա համար մենք կարևորում ենք քննարկումների արդյունքում և մեր մակրոտնտեսական, ֆինանսատնտեսական ցուցանիշների հետ հաշվի նստելով գնալ առաջ, և բնականաբար գտնվում է մեր առաջնահերթությունների շարքում խնդիրները, ուրեմն ըստ հավուր պատշաճի լուծումներ խնդիրներին տալու, որը որ պետք է բխի բացառապես Հայաստանի Հանրապետության կառավարության ուրեմն ծրագրի շրջանակներից։ Շնորհակալություն, Արուսակ Ջուլհակյան։ Շնորհակալ եմ, կառավարության հարգարժան անդամներ, հարգելի գործընկերներ, իմ հարցը ուղղված է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարին, հարգարժան պարոն Միրզոյան, խնդրում եմ տեղեկացնել, թե արդյոք Հայաստանը ստացել է արձագանք ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահությունից Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կնքման նպատակով բանակցություններ կազմակերպելու դիմումին ի պատասխան։ Դուք նաև նշել եք, որ Հայաստանը պատասխանել է Ադրբեջանի 5 կետանոց առաջարկներին, ես ձեզ խնդրում եմ ևս մեկ անգամ ներկայացնել մեր պատասխանի մանրամասները, ինչպես նաև խնդրում եմ տեղեկացնել, թե արդյոք մենք ունենք արձագանք Ադրբեջանից իրենց առաջարկին մեր պատասխանի վերաբերյալ։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Շնորհակալություն հարցի համար, տիկին Ջուլհակյան, սա մի կարևոր հարց է, որը դեռ հավելյալ պարզաբանման և հանրության ներկայացնելու կարիք ունի, որովհետև այն բանից հետո, երբ մենք ասեցինք, որ մենք պարզ պատասխանել ենք Ադրբեջանին, որոշակի մեկնաբանություններ եղան, որոնց մի մասը ըստ էության պետք է խոստովանեմ, որ թյուր սխալ մեկնաբանություններ էին, քանի որ դրանք գնահատական այնպիսին էր, թե Հայաստանը մերժել է Ադրբեջանի առաջարկները։ Ես ուզում եմ ասել, որ Ադրբեջանի առաջարկներում Հայաստանի համար անընդունելի ոչինչ ըստեյության չկա, այլ բան, որ դա այդ առաջարկները ամբողջովին չէին հասցեագրում ողջ պոտենցիալ հնարավոր բանակցությունների ողջ օրակարգը, և ահա համապարփակ խաղության համար մենք լրացրել ենք, համալրել ենք մեր առաջարկներով օրակարգի, և փոխանցել ենք ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահությանը, համանախագահությունից ինձ, անդամ երկրներից, համանախագահողներից ինձ տեղեկացրել են, որ այդ առաջարկները փոխանցվել են պաշտոնական Բաքվին, Բաքվից առայժմ պատասխան չունենք։ Այսքանը, ուրիշ բան չի կա։ Արձագանք։ Շնորհակալ եմ պատասխանի համար, պարոն նախարար, ինչ եք կարծում արդյոք ուկրաինական ճգնաժամի պայմաններում և նույնիսկ դրա ավարտից հետո, երբ ըստ էության Ռուսաստան Արևմուտք հարաբերությունները բավականին լարված են, ՀՀԿ Մինսկի խումբը կշարունակի զբաղվել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կամ Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման հարցով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, տիկին Ջուլհակյան, ձեր թույլ տվությամբ ես նաև հավելեմ նախորդ պատասխանը, ես ուզում էի ասել, որ Հայաստանի առաջարկները ըստ էության, որովհետև ելի զանազան մեկնաբանություններ եղան, ամբողջովին գրեթե 100%-ով բացահայտված են իմ Արմենպրեսին տված հարցազրույցում, չկա մի բան մեր առաջարկներում, որը բացակայում է ըստ էության այդ հարցազրույցից, և որևէ հետաքրվող անձ կարող է ամբողջությամբ պատկերացում կազմել մեր պատասխանի մասին, կարդալով այդ շատ
համառոտ առաջարկը, ուզում եմ եւս մեկ անգամ ընդգծել, որ մեր համար ըստեղության առաջարկների մեխերից մեկը մեր առաջարկներն այն է, որ մեր համար շարունակում է սկզբունքային մնալ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ նաեւ կարգավիճակի հարցը, եւ հնարավոր չի պատկերացնել ամբողջական օրակարգ, չնայած չի որևէ օրակարգին անվանել ամբողջական, քանի դեռ այդ հարցը եւս այնտեղ չի քննարկվում եւ հասցեագրված չի։ Ինչ վերաբերում է ձեր վերջին դիտարկմանը, այո, իրավացի եք, Ուկրաինայում ռազմական գործողությունները կտրուկ բարդացրել են ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության աշխատանքները, ընդհուպ մինչև համատեղ քննարկումների մակարդակի, բայց նաև ելնելով շատ կոնկրետ որոշակի ազդակներից ու ուղերձներից, որ ես եմ ստացել եւ համանախագահ երկրներից եւ նաեւ բազմաթիվ այլ երկրներից, ուզում եմ վերահաստատել, որ միջազգային հանրությունը շարունակում է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորումը տեսնել Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում, եւ սա բավականին հուսադրող է։ Մենք ամենօրյա աշխատանք ենք տանում, որպեսզի կարողանանք Մինսկի խմբի համանախագահության առաջ նոր քննարկում կազմակերպել, այդ թվում եւ վերջին երկու ադրբեջանական եւ հայկական առաջարկներով։ Լիպսիմե Ստամբուլյան։ Նախականխելով էժանագին շոուների բեմադրումը, հստակեցնում եմ ի սկզբանե, հարցս ուղղված է էկոնոմիկայի նախարարին։ Խնդրում եմ ՀՀ քաղաքացիներին հուզող իմ կողմից հնչեցված բոլոր հարցերին հստակ եւ բովանդակային պատասխան տաք, առանց այն էլ մեր քաղաքացիները ապրում են շատ դժվարին պայմաններում։ Կենտրոնական բանկը վերանայեց տնտեսական աճի վերաբերյալ կանխատեսումը եւ 5.3%-ից նվազեցրել է 1.6%-ի։ Նաև գնաճային նոր սպասումների ֆոնին բարձրացրեց վերաֆինանսավորման տոկոսադրույքը միանգամից 1.25%-ային կետով։ Կենտրոնական բանկի կողմից վերաֆինանսավորման տոկոսադրույքի բարձրացումը ակնկալելի էր եւ օրինաչափ է, այլ տարբերակ թերևս չունեին նրանք, բայց սա կարող է տնտեսական աճի վրա բացասաբար ազդեցություն ունենալ։ Նախ ուզում եմ ասեք, այս տարվա համար էկոնոմիկայի նախարարությունը տնտեսական աճի ինչ կանխատեսումներ ունի, տարբերվում են նախորդ տարվանից, թե այս տարի եւս թռիչքաձև աճ եք սպասում, ինչպես եք լուծելու տնտեսական աճի վրա ազդեցությունները։ Նաև այս հարցը սուղված է նրա համար, որովհետև սպասվող թանկացումների փոխհատուցման ամենաարդյունավետ մեխանիզմը թերևս լինելու է տնտեսական աճը եւ ժողովրդի ապրելու բարելավման պայմանները, ինչը ակնհայտորեն այս պահին ես ինքս չեմ տեսնում։ Ուզում եմ ասեք, հստակ ինչ գործողություններ ունեք։ Երկրորդը, ունեք հաշվարկ, ինչ ազդեցություն ունի կամ կունենա հանրային ծառայությունների, գազ, հոսանք, ջուր, սակագների թանկացումը տնտեսական շարժի վրա։ Եվ երրորդ, ուզում եմ նաև անդրադառնալ այն հարցին, թե ներդրումների մասով ինչ քայլեր եք ձեռնարկում։ Ոչ մեկից գաղտնի չի, որ Հայաստանի ներդրումային քաղաքականությունը, առևտրի շրջանառությունը Ռուսաստանի Դաշնության հետ է կապված եւ 60%-ից ավելին հենց Ռուսաստանի Դաշնության հետ է։ Որ երկրներից եք սպասում ներդրումներ, ինչ քայլեր եք ձեռնարկում։ Հարցին կպատասխանի էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Շնորհակալություն հարցի համար։ Տնտեսական աճի կանխատեսում չէ, բայց տնտեսական աճի թիրախ, գիտեք, Հայաստանապետության կառավարությունն ունի եւ դա 7%-ը։ Այս պահին մեր աշխատանքը ձևավորում ենք հենց այդ թիրախի շուրջ, անկախ նրանից, որ թե արժիթի միջազգային հիմնադրամը, թե կենտրոնական բանկը, թե Fitch-ը, գիտեք, երկու օր առաջ նվազեցրել են այս կանխատեսումները։ Մենք դեռևս բավական պոտենցիալ տեսնում ենք մեր տնտեսական քաղաքականության իրացման արդյունքում հասնելու այն թիրախներին, որը որ կառավարությունը իր առջև դրել է, եւ իհարկե դա դժվարացել է այս նոր իրավիճակներում, բայց անհնարին չի դարձել։ Մի խոսքով, մեր թիրախը դեռևս նույնն է, ինչ որ եղել է տարվա սկզբին բյուջեն կազմելիս։ Ինչ վերաբերում է ներդրումներին, ապա երևի մյուս շաբաթ կամ դրա հաջորդ շաբաթվա մեջ կառավարությանը կներկայացնենք կառավարության միջոցառումների ծրագրով հաստատված մի շատ կարևոր մեր կարծիքով նախաձեռնություն, որը մեծ ազդեցություն կունենա ներդրումային միջավայրի վրա։ Դա
գույք եւ ենթակառուցվածքներ ներդրումների համար։ Պարոն Քերոփյան, մի քիչ մի քիչ բարձր խոսել։ Հա, գույք եւ ենթակառուցվածքներ ներդրումների համար ծրագիրն է, որի ներքո ներդրումները անողները կունենան լավ մոտիվացիաներ։ Ոչ վաղ անցյալում ընդունել ենք երկու շատ կարևոր նախագիծ, որոնցից մեկը տնտեսության արդիականացման ծրագիրն է, դուք գիտեք, որի ներքո կառավարությունը սուբսիդավորում է տնտեսվարողների կողմից նոր սարքավորումների գնման վարկերի տոկոսադրույքները, եւ կարող եմ ուրախությամբ ձեր հետ կիսվել առայն, որ շատ մեծ հետաքրքրություն կա տնտեսվարողների կողմից այդ ծրագրի նկատմամբ, եւ մենք կարծում ենք, որ դա էապես կթարմացնի մեր սարքավորումների պարկը եւ կավելացնի տնտեսության արտադրողականությունը, որը գիտեք, մեր տնտեսության կարևորագույն խնդիրներից մեկն է եւ կարևորագույն հնարավորություններից մեկն է։ Հանրային ծառայությունների սակագների աճը ենթադրվում է, որ կհանգեցնի մոտ 1% գնաճի, բայց տնտեսական աճի վրա կունենա շատ չնչին ազդեցություն մեր հաշվարկներով։ Մյուս բոլոր առումներով կիսում եմ ձեր մտահոգությունները, գնաճային ճնշումները մեծացել են եւ նախորդ չափած, գիտեք, Եվրասիական տնտեսական միությունում բավական լայն ապրանքատեսակների վրա ներմուծման մակսատուրքերը զրոյացվել են, որը իհարկե օգնելու է, որպեսզի գնաճային ճնշումը նվազի, բայց դա դեռ վերջը չի, նոր ալիքներ են գալիս, նոր ցուցակներ են գալիս, որը պետք է օգնի գնաճային ճնշումները նվազեցնել։ Արձագանք։ Ես չգիտեմ, որքանով ձեր պատասխանը կբավարարի ՀՀ քաղաքացուն, ամեն դեպքում այս պահին նորից եմ կրկնում, ՀՀ քաղաքացին լրջագույն խնդիրների առաջը կանգնած։ Ճիշտ է, կենտրոնական բանկի վերաֆինանսավորման տոկոսադրույքի բարձրացումը մի կողմից, մի գուցե զսպի գնաճի ինչ-որ առումներով, բայց գումարի դրամի թանկացումը բերելու է նրան, որ վարկերի տոկոսադրույքները արդեն բարձրանում են, տենդենսը կա, եւ ի վերջո դա ՀՀ քաղաքացու սպառողի վրա է անդրադառնալու, եւ այս դժվարին պայմաններում ես գիտեմ, մենք մինչև դեպի ուր ենք գնում, օր-օրի պետական պարտքը բարձրանում է, օր-օրի գնաճը շարունակվում է, ես ուզում եմ անդրադառնալ, որևէ սուբսիդավորում, ծրագրեր, չեմ ուզում գյուղատնտեսության 3 հեկտարին անդրադառնալ, այդ մասին արդեն գիտենք, ինչ սուբսիդավորումներ եք նախատեսում քաղաքացիների համար, որոնք որ իսկապես լրջագույն խնդրի առաջ են կանգնած եւ իսկապես խնդիր են ունենալու վարկերով ապրող քաղաքացիները, որոնց տոկոսները բարձրանում են օր-օրի։ Շատ լավ բառ օգտագործեցիք, սպառողներ։ Տեսեք, մեր կառավարության կարևոր հանձնարարություններից մեկը նաեւ տնտեսական կառուցվածքի փոփոխությունն է եւ սպառման վրա հիմնված տնտեսական աճից անցում կատարել ներդրումների վրա հիմնված տնտեսական աճի, եւ այդ առումով սպառողական վարկառման բարձրացումը ստացան նվազեցնելու է սպառողական վարկերի ծավալները եւ զսպելու է դրանով նաեւ սպառումը եւ գնաճը, բայց մյուս կողմից ես ձեզ արդեն ասացի, որ մեր այն գործիքները, ասենք տնտեսության արդիականացման ծրագիրը, որի ներքո մենք սուբսիդավորում ենք ըստեղության ներդրումային վարկավորումը, թույլ է տալու, որպեսզի մենք կարողանանք ազատված դրամային միջոցները բանկային համակարգի սպառողական վարկերի ազատված դրամային միջոցները ուղենք ներդրումների վրա, որը նաև օգնելու է, որպեսզի մենք մեր տնտեսական կառուցվածքը փոխենք։ Շնորհակալություն։ Ռիփսիմե Գրիգորյան։ Շնորհակալ եմ։ Հարցը ցանկանում եմ ուղղել Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին։ Պարոն նախարար, օրերս Արտաքին հարաբերությունների հանձնաժողովում ձեր զեկույցում ներկայացրիք Անտալիայի դիվանագիտական ֆորումին ձեր մասնակցությունը եւ մասնավորապես ձեր հանդիպումը, խոսեցիք ձեր հանդիպման մասին Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի հետ, եւ ես կցանկանայի խնդրել ձեզ, որպեսզի մանրամասնեիք, ինչ սպասումներ ունեք այս գործընթացից, արդյոք ունեք դրական սպասումներ, երբ է նախատեսվում Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ ներկայացուցիչների հանդիպումը հաջորդ, որտեղ։ Շնորհակալ եմ։ Հարցին կպիտ պատասխանի Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Շնորհակալություն Տիկին Գրիգորյան։
Իսկապես հիմա հետահայաց նայելով ես կարծում եմ, որ մեր որոշումը մասնակցել արտաքին գործերի նախարարի մակարդակով Անտալիայի դիվանագիտական ֆորումին ճիշտ որոշում էր, եւ ինչպես մինչ այդ հրապարակավ, ինչպես այդ տեղ կոնկրետ տեղում հանդիպման ընթացքում, այնպես էլ հիմա ուզում եմ ասել, որ մենք վստահ ենք, որ Հայաստանը եւ Թուրքիան կարող են եւ արժի որ եւ պետք է նորմալացնեն, կարգավորեն հարաբերությունները, այսինքն հարաբերություններ հաստատեն եւ բացեն սահմանները։ Կարծում եմ, որ այս գործընթացի մեջ երկու նախարարների հանդիպումը եւս իր դրական ազդեցությունը ունեցավ, անշուշտ շոշափելի այսինքն կոնկրետ պայմանավորվածություն ձեռք չբերվեց, բայց երկու կողմերը եւս մեկ անգամ վերահաստատեցինք, ինչպես մենք, այնպես էլ թուրքական կողմ վերահաստատեցին, որ շարունակում են երկխոսությունը, շարունակում են գործընթացը առանց նախապայմանների, նպատակ ունենալով իսկապես բացել սահմանները։ Մի փոքր տակտիկական, այսպես ասած, կամ չգիտեմ, տեմպի առումով որոշակի տարբերություններ անշուշտ կան երկու կողմերի միջև, բայց ընդհանուր առնվազն վերբալ մակարդակով երկու կողմերս էլ հաստատում ենք, որ նպատակ վերջնարդյունքը հենց սահմանների բացումն է։ Ընթացիկ խնդիրներ էլ ենք նաև քննարկել այդ կոնտեքստում հենց բացման, Հայաստան-Թուրքիա, այսինքն սահմանային, առևտրային եւ այլն, որպեսզի դյուրացնենք այդ ոլորտում գործող մեր հայրենակիցների կյանքը։ Տեսնենք, առաջիկայում շոշափելի արդյունքներ եթե լինեն, եւս մեկ անգամ կանդրադառնանք, կբացենք։ Արձագանք։ Շնորհակալ եմ։ Նաև մի այլ հարցի կցանկանայի անդրադառնալ, ցավոք սրտի մեր հանձնաժողովում, արտաքին հարաբերությունների հանձնաժողովում քննարկմանը, ընդդիմադիր գործընկերները եւ նաեւ հետագայում որոշ շրջանակներ անդրադառնալով Թուրքիա ձեր այցին, բովանդակային քննարկման փոխարեն ավելի շատ անդրադարձան ձեր ժպիտին հանդիպմանը կամ թուրք գործընկերոջ փոխկապի բացակայությանը, կցանկանայինք սրա հետ կապված որևէ բան ասել կամ ունեք մեկնաբանություն։ Շնորհակալություն։ Դե, ըստ էության, այո, մեդիատիրույթում հայկական եւ սոցիալական մեդիայում այդ հարցերը կարծես թե շատ էին քննարկվել, ասեմ, չարչարկված փոխկապի թեմայով, ընդհանրապես այդ ֆորումը բաներ, առանց փողկապների ֆորմատ էր հայտարարված, երբ տարբեր լուսանկարներից կարող եք տեսնել, որ մի մասը ի վերջո կրում էին նախարարների փողկապներ, մի մասը չէին կրում, եւ նույն նախարարները հաջորդ օրը կարող էին ճիշտ հակառակ կերպով արվել։ Ինձ կարող եք Չավուշօղլու այդ հանդիպման ժամանակ տեսնել փողկապով Ավստրիայի արտաքին գործերի նախարար Ալեքսանդր Շալենբերգի հետ հանդիպման ընթացքից այդ արված լուսանկարում ճիշտ հակառակ, ես եմ առանց փողկապ և Շալենբերգն է փողկապով, նույն Չավուշօղլուն, նույն հակ, այսինքն այդպես այդ ֆորմատը այդպեսին էր ուղղակի։ Ինչ վերաբերում է ժպիտի մասին, շատ չարչրկվեց թեման, բայց այնուամենայնիվ ասեմ, եւ հիմա հումոր ենք անում, բայց ես կարող եմ շատ լուրջ պատասխանել այդ հարցին, մոտավորապես այն, ինչ որ ասեցի նաեւ արտաքին հարաբերությունների հանձնաժողովում, ազգային ժողովի, եթե ես իմանամ ողջ հարգանքով մեր բոլոր զոհերի եւ նրանց ընտանիքների անդամների զգացմունքների նկատմամբ, եթե ես իմանամ, որ իմ ժպիտը կարող է ապագայում, վաղը միսօր, չգիտեմ, ապագայում գետ մեկ հայ զինվորի կյանք փրկել, ապա ես էլի կժպտամ ու էլի կժպտամ ու էլի կժպտամ։ Տիգրան Աբրահամյան։ Արցախի հումանիտար ճգնաժամի հրատապ քայլերի անհրաժեշտության սպառնալիքների մասին երեք արդեն առիթ ունեցել ենք այստեղ փակ ֆորմատով խոսելու։ Իհարկե ժամանակի ձևաչափի բովանդակության առումով ոչ բոլոր հարցերն են, որոնք պատասխաններ ստացել են, եւ շատերը օդում կախված են դեռևս։ Իհարկե հրատապ քննարկում արձանագրեց, որ կա հումանիտար ճգնաժամ, կա միտում դրա խորացման, եւ նաեւ ակնհայտ է, որ Ադրբեջանը առաջիկայում եւս, այսինքն հետագա ժամանակահատվածում եւս, կարող է նմանատիպ այլ դրսևորումներ, այս դեպքում ահաբեկչական կամ սադրանքների ձևով նմանատիպ այլ իրավիճակներ ստեղծել, հաշվառելով այն հանգամանքը, որ ոչ միայն ճգնաժամն է այս պահին
պահպանվում եւ մենք հնարավորություն չունեցանք նաեւ հրատապ քննարկման ժամանակ խոսել իրականում այն ծրագրերի մասին, որոնք կարող են բանակցությունների տապալման կամ հետագայում նմանատիպ իրավիճակներ կգնման պարագայում լուծել, թե ինչ փաթեթ ենք նախատեսել, ինչ միջոցառումներ, գործողություններ, որոնք կարող են Արցախում ապրող մեր հայրենակիցների վիճակը էականորեն թեթևացնել, մեղմել կամ չեզոքացնել։ Բնականաբար իրավիճակի հետ կապված սրա անվտանգության բաղադրիչը չեմ ուզում հրապարակային քննարկման առարկա դարձնել, որտեղ պաշտպանության նախարարի անելիքները բնականաբար այս հարթակում քննարկելի չեն, բայց ես կարծում եմ, որ Արցախում ապրող մեր հայրենակիցները այս պահին կուզենային, որպեսզի կառավարությունը այս մասին, իր հետագա քայլերի մասին այստեղ գոնե որոշ ուղղություններով եւ գծերով խոսի։ Հարցս Մայր Գրիգորյանին է ուղղված, նաև հաշվի առնելով, որ երեք սրա որոշակի բաղադրիչների մասին խոսել ենք։ Հարցին կպատասխանի փոխվարչապետ Մայր Գրիգորյանը։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Աբրահամյան, ես երեք առիթ ունեցա ասեմ, հիմա մի քիչ ավելի բաց կամ մի քիչ ավելի մանրամասն ասեմ։ Մենք ունենք 21 միջոցառում կամ 21 միջոցառումների իրականացման ձևաչափ, որոնք պատրաստ են իրականացման ցանկացած պահի։ Եվ կախված նրանից, թե իրադարձությունները ինչպես կզարգանան, ըստ այդ միջոցառումների ցանկից կընտրվի թիրախայինը և իրականացվի այդ մասով, ես վստահեցնում եմ ձեզ, որ թե ենթակառուցվածքային իմաստով, թե անելիքների բաշխվածքը շատ հայտնի է։ Եվ ստեղ, անկեղծ ասած, ավելի կարևոր է, թե այս իրավիճակում նաև տնտեսական հետևանքները ինչպիսինը կլինեն և ինչ ազդեցություն կունենա այս գների աննախադեպ մարտահրավերները այդում Արցախի մեր հայրենակիցների համար, և ըստ այդմ մենք միջոցառումներ կանենք։ Ընդ որում ես ձեզ ասեմ, այդ միջոցառումները հրապարակված են այդում մեր կայքում, և հիմա ես չեմ ուզում ասել կոնկրետ առաջնայինը, որը կիրականացվի, բայց ստեղ մի կարևոր իրավիճակ պետք է նկարագրեմ ձեզ, որ նույնիսկ մասսայական բնույթի միջոցառումներ իրականացնելու սոցիալական ունակություն մենք ունենք և ենթակառուցվածքները ցանկերը պատրաստ են։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Գրիգորյան, այսինքն դուք կարծում եք, որ այս պահին դեռևս անհրաժեշտություն չկա, բայց ինչ-որ պահի դրան գործի են դրվելու, որտեղ այս պահին միջոցառումները փաստացի գործի դրված չեն իրականացվում, այսինքն այս պարագայում երբ ակնկալել, այսինքն որոշակի խորացման դինամիկայի ուսումնասիրությունն է այս պահին գնում։ Ասեմ, երեք առիթ ունեցանք դրա մասին խոսել, բայց այո, ես չհասցրեցի մինչև վերջ բանաձևը բացել։ Մենք ամեն ինչ արել ենք, որպեսզի 21 թվականը Արցախի բյուջեի համար լինի ինստիտուցիոնալ տարի, որպեսզի հնարավոր բոլոր միջոցառումները իրականացվեն Արցախի կառավարության կողմից այն նույնականացված ցուցակներով, որոնք ձևավորել էինք մենք 20 թվականի վերջին և 21 թվականի ընթացքում, բայց այնուամենայնիվ ցանկություն կար, որ 22-ի սոցիալական աջակցության միջոցառումները թիրախային իրականացվեր Արցախի ինստիտուցիոնալ գործիքակազմով, բայց ես չեմ բացառում, որ ինչ-որ պահ պետք կլինի, որպեսզի զուգահեռվի և հավելյալ ծրագրեր իրականացվեն նաև զուգահեռ Արցախի բյուջեի իրականացվող միջոցառումներին, նաև Հայաստանի կառավարության կողմից, բայց իրավիճակը մոտ ժամանակներում ցույց կտա, թե որոնք են թիրախները, որոնց նույնականացմամբ մենք պետք է թիրախային գործողությունները իրականացնենք։ Շնորհակալություն։ Արմեն Խաչատրյան։ Շնորհակալություն։ Հարգելի կառավարություն, հարցս ուղղում եմ էկոնոմիկայի նախարարին։ Միջազգային շուկայում այսօր արձանագրվել են
դիզելային վառելիքի եւ պարարտանյութերի գների հաննախադեպ աճ եւ իհարկե սա ուղղակիորեն ազդելու է նաեւ մեր գյուղատնտեսությամբ զբաղվողների վիճակի վրա։ Ուզում եմ իմանալ եւ հանրությանը նաեւ հանրությանը տեղեկացվի, թե գյուղատնտեսությամբ զբաղվողների բեռը, որը հաննախադեպ աճել է, ինչ միջոցառումներով են թեթևացվելու եւ այս պահի դրությամբ այդ ծրագրերի կատարումը որտեղ է հասել եւ ինչ արդյունքներ կունենանք։ Շնորհակալություն։ Հարցին պատասխանի էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Վահան Խաչատրյան, շնորհակալություն հարցի համար։ Մոտավորապես երկու շաբաթ առաջ կառավարությունը ընդունեց պարտանյութի սուբսիդավորման ծրագիրը, համաձայն որի կառավարությունը սուբսիդավորում է պարտանյութի ազոտական, կալիումական և ֆոսֆատային պարտանյութերի գների 50%-ը, բայց ոչ ավել քան 9000 դրամը։ Մենք գիտենք, որ բոլոր համայնքներում արդեն հավաքվել են պահանջարկը և հայտերը տրամադրվել են մատակարարներին և գործընթացը մեր իմանալով սահուն կերպով ընթանում է։ Իհարկե գները մի քիչ ավելի բարձր են ստացվել որոշ տեղերում, քան 18000 դրամը, այսինքն մենք սուբսիդավորում ենք 50%-ից մի փոքր ավելի պակաս գումար, բայց ընդհանուր առմամբ պարտանյութի մասով կարծում եմ կառավարությունը, այսպես ասենք, հնարավորինս ամեն ինչ արել է, որպեսզի պարտանյութը էժան գնով հասնի գյուղացիներին։ Այս տեղյակի սահմանափակում ենք դրել մինչև 3 հեկտար հողատարածք ունեցող գյուղացիներին սա վերաբերվում, որովհետև կարծում ենք, որ ավելի բարձր, ավելի մեծ չափի հողատարածքներ ունեցողների համար արտադրողականությունը այնքան բարձր կլինի, որ ասենք նույնիսկ բարձր պարտանյութի գների պարագայում իրենք ունենան վերջնական արտադրանքի գների աննշան աճ, իսկ մյուս կողմից էլ հաշվի առնելով այն, որ պարենային անվտանգության մակարդակը, այսպես ասած, կամ պարենի պահանջարկը աշխարհում կտրուկ բարձրացել է և ենթադրվում է, որ սպառման առումով որևիցե խնդիր չի լինի, նույնիսկ ենթադրվում է, որ վաճառքի գների էական բարձրացում կլինի, կարծում ենք, որ այն ավել գումարը, որը խոշոր ֆերմերները ծախսելու են պարտանյութի և դիզելային վառելիքի ձեռքբերման համար, վաճառքի փուլում ամբողջությամբ և ավելին քան ամբողջությամբ կփոխատուցվի և իրենք ի վերջո կունենան եկամտաբեր գյուղատնտեսական տարի։ Արձագանք։ Շնորհակալություն մտահոգությունը գյուղացներից ստացվող, կարմ է նրանում, որ պարտանյութը ժամանակին տեղ հասնի և երբևէ չուշացվի, փաստորեն դիզվառելիքի մասով մենք ծրագրեր չունենք, այո, որտեւ դիզվառելիքն էլ են բավականին լուրջ խնդիր համարում, ընդամենը շնորհակալություն։ Շնորհակալություն, այո, դիզվառելիքի համար այսպես առանձին ծրագիր չունենք, բայց գիտեք, կառավարությունը ունի մի շարք գյուղատեսական աջակցման ծրագրեր, այդ թվում 3-ից 15 միլիոն դրամանոց գյուղատեսական աշխատանքների համար նախատեսված վարկերի սուբսիդավորման ծրագիրը, որի ներքո վարկերը գյուղացիներին հասնում են մոտավորապես 5% տարեկան տոկոսադրույքով, և կառավարությունը սուբսիդավորում է էական մասը այդ վարկերի, և այդ գումարը կարելի է օգտագործել տարբեր նպատակների համար, այդ թվում նաև դիզվառելիք ձեռք բերելու համար։ Ինչ հրաբերում է պարտանյութի մատակարարմանը, ապա իմ գործընկերները և ես ուշի-ուշով հետևում ենք, որպեսզի հանկարծ գյուղատեսական սեզոնի սկզբին որևից հետեղ դիֆիցիտ չլինի, և կարծում ենք, որ չի լինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Արմենուհի Կյուրեղյան։ Անկեղծ ասած, իմ հարցը ես նախապատրաստել էի նախորդ հարցու պատասխանին, բայց քանի որ ոչ այս դահլիճին, ոչ այս ամբիոնին, ոչ էլ ընդհանրապես որևէ երկրի վարչապետին հարիր վարկագից դրսևորվեց անհանդուրժող անհավասարակշիռ վարչագից և այդ ամեն ինչ հետաձգվեց, և հարցս ես պետք է ուղղեի կրթության գիտության նախարարին, այսօր ես ստիպված եմ հարցս վերաձևակերպել և վերահասցեավորել մասամբ, և ուղղում եմ հարցս աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար պարոն Մկրտչյանին։ Ուրեմն, երբ ես նախարարությունից կրթության գիտության խնդրել էի և ստացել եմ տվյալներ պետական բուհերի պրոֆեսորադասախոսական կազմի սեռատարիքային բաշխվածության և ամսական միջին աշխատավարձերի մասին, ճիշտ որ ասեմ, ես
վատ դաժան տվյալների էի պատկերացնում, բայց ստացածս տվյալները շատ ավելի դաժան են, որպեսի ճշտեմ ասեմ։ Նայեք, մինչև 30 տարեկան պետական բուհերում դասախոսական կազմում 549 դասախոս 64-ից մեծ 1835։ Սա արդեն խոսում է ծերացման մասին պրոֆեսորա դասախոսական կազմի։ Ուրեմն գիտությունների թեկնածուի աշխատավարձը, միջին աշխատավարձը 117,000, դոկտորինը 135,000, գիտությունների թեկնածու դոցենտինը 141,000, դոկտոր պրոֆեսորին 228,000։ Այսինքն այս են տվյալներ են, որոնք նաև հանրապետական միջին են և իրենց մեջ ներառում են Երևանի բուհերը։ Եթե Երևանի բուհերի տվյալներն էլ հանենք, պատկերացնում եք մարզերում այս տվյալները ինչքան ավելի ցածր են, ուշ ինչքան ավելի խնդրահարույց։ Հիմա ակնհայտ է, որ բուհերում պրոֆեսորադասախոսական կազմի երիտասարդացման խնդիրը լուծում է պահանջում և առաջնահերթ լուծում։ Ինչպիսի սոցիալական երաշխիքներ եք, դուք հարցս միգուցե լսեք, ինչ հարց եմ տալու, ինչպիսի սոցիալական երաշխիքներ եք պատկերացնում, արդյոք հնարավոր են որոշակի սոցիալական երաշխիքներ ապահովել այս դասախոսական կազմի համար, երիտասարդների մուտքը դեպի այդ ոլորտ գայթակղելու համար, և արդյոք սոցփաթեթների ներդրման հնարավորություն կա գոնե 23 թվականից պրոֆեսորադասախոսական կազմի համար։ Հարցին կպատասխանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը։ Շնորհակալություն Տիկին Գյուրեղյան, նախ սոցփաթեթից սկսեմ, ասեմ, որ գիտեք, որ մենք նախորդ տարի որոշակի փոփոխություններ կատարեցինք և սոցփաթեթի շահառուներին տրվող այսպես ծառայությունները հնարավորինս ընդլայնեցինք և սոցփաթեթի շահառու այլ ուրեմն մեծացնելու համար շրջանակ այս քննարկումները շարունակվում են և մենք բնականաբար քննարկում ենք դրա շրջանակը մեծացնելու հնարավորությունները և նաև շահագրգիռ այսպես կառույցների հետ են այդ քննարկումները շարունակվում։ Ինչ վերաբերվում է գիտական, հետազոտական, այսպես համալսարանական տարբեր ինստիտուտներում մեր գիտապրոֆեսորական դասախոսական կազմի աշխատակիցների, պրոֆեսորների, դասախոսների աշխատավարձերի և սոցիալական երաշխիքների բարձրացման թեմային, այո, դա շատ կարևոր թեմա է, ինքս նաև այսպես մասամբ նաև ներկայացնում եմ այդ ինստիտուտը, դասավանդում եմ և նաև դասավանդել եմ Երևանի պետական համալսարանում և Հայաստանի ամերիկյան համալսարանում, շատ լավ հասկանում եմ խնդիրը։ Գիտեք, որ պետությունը գիտության ֆինանսավորումը այսպես 85%-ով մեծացրել է և դա էական նշանակություն բնականաբար ունի և մեծապես նպաստելու է սոցիալական երաշխիքների ուրեմն բարձրացման, ինչպես նաև աշխատավարձերի բարձրացմանը, այսինքն սա պետք է դիտարկել նաև այս համատեքստում, որ պետության քաղաքականությունը այս որոշումը միտված է նաև ձեր բարձրացրած խնդիրների լուծմանը։ Արձագանք։ Պարոն Մկրտչյան, հարցը նրանում է, որ այո, միգուցե հետազոտությունների բնագավառում կամ գիտության բնագավառում երիտասարդների մուտքը այսօր շատ ավելի մեծ է, քան պրոֆեսորադասախոսական կազմի։ Եվ երբ որ օրինակ ես մեկ իմ ուսանողին ասում եմ, ավարտելուց հետո փորձում ենք ընդառաջել և մտնի նա բու, հա, ասում եմ, կներեք, ասում եմ, Կեր Գյուրեղյան, ձեր աշխատավարձը բուհի դասախոսի, ես ստացել եմ երրորդ կուրսից սկսած այդ հետազոտական կազմակերպություններում աշխատելու և կրկնակին ոչ միայն ձեր աշխատավարձը։ Այսինքն մենք պետք է շահագրգռենք, որ երիտասարդը դասախոսական կազմը լրացնի, գիտության և հետազոտական ինստիտուտների կազմը մասամբ էլի լրացվում է։ Եվ արդյոք այդ սոցփաթեթի մեջ ներառելու հարցը կարող ենք անել օրենսդրորեն, թե կառավարության որոշումով գոնե 23 թվականից այդ հարցը իսկապես պետք է առաջնահերթ լուծվող խնդիրներից մեկը լինի։ Եվ մի հարց, եթե կարելի է նորից, ուրեմն 18, մենք բոլորս գիտենք, ուղղակի հարց կարող եք չպատասխանել, 18 տարեկան գիտենք, որ աշակերտներ ունենք շատ 12-րդ դասարանում, ավագ դպրոցում, նրանցից մի մասը, փաստորեն աշակերտները, 18-ը լրացել է, մյուս մասը չի լրացել, մյուս մասին նրանք աշակերտներ են, բուհ դիմելիս բժշկական տեղեկանք ներկայացնելու համար, փաստորեն մինչև 18 տարեկան աշակերտները չեն վճարում այդ տեղեկանքի համար, իսկ բուհ չդիմելը 18 տարեկաններից բարձրները փող են վճարում դրա համար, միևնույն դասարանի, միևնույն նստարանի աշակերտները, արդյոք դա խտրականություն չէ։
Տիկին Գյուրեղյան, ձեր հարցի երկրորդ հատվածին չպատասխանեմ, որովհետև դետալների չեմ տիրապետում, միգուցե գրավոր ներկայացնեք կառավարությանը։ Ինչ վերաբերվում է սոցփաթեթի հնարավոր, ուրեմն սոցփաթեթի շրջանակը ընդլայնելուն, այո, մենք դա քննարկում ենք եւ դա գտնվում է մեր օրակարգում, մի շարք գիտահետազոտական ինստիտուտների համալսարանների դա քննարկման փուլում է եւ մենք առաջիկայում կարողանանք որոշակի պատկեր ունենալ։ Իսկ ինչ վերաբերվում է համալսարանները ավելի երիտասարդ կադրներով դասախոսներին այսպես համալրել, դա միայն Հայաստանում այդ խնդիրը չի, դա ուրեմն գլոբալ խնդիր է, նաեւ պետք է ներքին որոշում ունենա երիտասարդը, հետազոտողը մտնել լսարան եւ բնականաբար դասավանդել։ Այսպես շուկան նաև ազատ է, Հայաստանում կան համալսարաններ, որտեղ որ համեմատած մի շարք, այսպես մրցակցություն կա եւ կարող են դասավանդման համար այդ իրենց վարձատրությունը փոխհատուցել նաև գիտահետազոտական կենտրոնը, որտեղ չի կարող լինել դասախոս առանց գիտահետազոտական փորձառության, դա ուղղակի կլինի կրկնուսույց, որը ինչ որ այսպես անգիր առած կմտնի լսարան եւ կփորձի դասավանդել, այսինքն նաեւ դա բնական է, երբ որ դասախոսը զբաղվում է գիտահետազոտական աշխատանքով, նաեւ փոխհատուցելով իր ուրեմն աշխատանքը։ Աղվան Վարդանյան։ Շնորհակալ եմ։ Հարց արտաքին գործերի նախարարին։ Պարոն Միրզոյան, Դուք Արմենպրեսին մարտի 15-ին տված հարցազրույցում ասել եք, մեջբերում եմ, Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները պետք է ընթանան առանց նախապայմանների։ Ադրբեջանի առաջարկում նշված կետերը ամբողջությամբ չեն արտացոլում առկա խնդիրների ողջ օրակարգը։ Այս պահին ձեր որոշ մեղմ ասած խնդրահարույց ձևակերպումներին չեմ անդրադառնա։ Տեսականորեն պատկերացնենք, բանակցությունները այս կամ այն ձևաչափով ընթացել են, միջպետական պայմանագիրը ձևակերպվել է իբրև փաստաթուղթ։ Ձեր տեսակետն եմ ուզում իմանալ, այդ փաստաթուղթը ներպետական ինչ ընթացակարգ պետք է անցնի։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը։ Պարոն Վարդանյան, ես էլ երբեմն ունենում եմ գայթակղություններ, բայց զսպում եմ ինձ չանդրադառնալ ձեր զանազան խնդրահարույց ձևակերպումներին, նույնը կանեմ եւ հենց հիմա։ Կարծում եմ այնուամենայնիվ ձեր հարցի, բուն հարցի, եթե ակնարկները եւ ենթաշերտերը հանենք, բուն հարցի հասցեատերը երևի թե արդարադրության նախարարը պետք է լիներ, ենթադրել կարող եմ, որ բոլոր այն ընթացակարգերով, որոնք սահմանված են, այսինքն պայմանագիրը միջպետական պիտի գա ազգային ժողով ավերացման։ Արձագանք չկա։ Միացեք խոսափողը Աղվան Վարդանյանի։ Շնորհակալ եմ։ Խնդրահարույց բառին չեմ անդրադառնա, որովհետև տեղը չի եւ հարցս այդ նպատակը չուներ։ Մենք ունենք իրավիճակ, երբ որ Ադրբեջանը նաեւ ներխուժել է Հայաստանի ինքնիշխան տարածք, որ պիտի նման փաստաթղթերը միջպետական կամ համանդրական դատարան, այնուհետև ըստ գան խորհրդարան հաստատվելու հասկանալի է։ Ես արդարության մոտեցում եմ, գիտեմ, օրենքները գիտեմ, ես սուր ձեր տեսակետն եմ ուզում հարցնել։ Հնարավոր է այնպիսի վիճակ ստեղծվի, որ մենք նաև մտածենք հանրաքվեի մասին։ Շնորհակալ եմ։ Անվարդյան, անկեղծ ասած, հարցը նոր է իմ համար, պետք է մտածել, բացառել չեմ կարող ոչինչ, այսինքն սկզբունքային բան չկա բացառելու, բազմաթիվ հանգամանքներից է կախված։ Պապկեն Թունյան։ Հանում եմ հարցը։ Հանում եք հարցը, Հայկ Մամիջանյան։ Հարցը սուղված է Կարեն Անդրեասյանին, արդարադատության նախարար։ Ես իրավաբան չեմ, բայց նույնիսկ իրավաբան չլինելով Վենետիկի անձնաժողովի վերջին հրապարակած կարծիքը դատավորների օրինագծի հետ կապված ավելի շատ նման էր առաջին կուրսի իրավաբանականի ուսանողի, ընդ որում ոչ այդքան լավ սովորող ուսանողի, կուրսային աշխատանքի ստուգման,
ակնհայտ երևում էր, որ դա անգրագետ օրինագիծ էր բազմաթիվ կետերով, իրենք հստակորեն նշեցին, որ ոչ թե անհամատեղելիության նոր հիմք է, այլ մահակ կամ մուրջ է դառնալու դա դատավորների համար, հստակ նշվեց, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանը չի կարող արձանագրել դա առանձին դատավորի անհատական մեղքը ատյանների տրամաբանության մեջ, ել չեմ ասում սահմանադրության 73-րդ հոդվածը, որ հետադարձ ուժ ունենալ չի կարող վատ տարածնող օրենքը։ Հիմա ես շարքը կարող եմ շատ երկար շարունակել։ Իմ հարցը կայանում էր հետևյալում, պարոն Անդրեասյան, դուք երբ ներկայացնում էիք այդ օրինագիծը, դրա տրամաբանությունը կայանում էր իրապես սպասել դրական արձագանք, թե դա ընդհանրապես խոստացված, բայց չիրականացված ռեֆորմների պատրանք ստեղծելու նպատակ ուներ։ Իմիջալոց, պարոն Անդրեասյան, հաշվի առնելով ձեր նախասիրությունները, ես կարող եմ Նիկոլ Փաշինյանի լուսանկարը այսպես պահեմ, որ անաչառ ու անձնիվ պատասխանեք, ըստ ձեր ինտերվյուի դուք մենակ այդ դեպքում եք անաչառ ու անձնիվ։ Խնդրեմ։ Պարոն Ամիջանյանի հնարամիտ և ուրախ հարցին կպատասխանի արտահայտության նախարար Կարեն Անդրեասյանը։ Մինչև պարոն Ամիջանյանին անդրադառնալը, քանի պարոն Վարդանյանը չի գնացել, կուզեմ նաև անդրադառնալ այդ կարևոր հարցին, որը հնչեցրեց, իսկ հետո այդ կիսահեգնական և տարօրինակ գնահատականներով հարցին կանդրադառնամ շատ մանրամասը։ Ուզում եմ ասել, որ ձեր բարձրացրած խնդիրը հանրաքվեի հետ կապված, մենք նման ընթացակարգեր չունենք միջազգային որևէ համաձայնագրի պայմանագրի հետ կապված, սա ուղղակի իմ կողմից որպես տեղեկատվություն մեր իրավաբանական այսօրվա բազայի հետ կապված։ Ինչ վերաբերում է մյուս անգամները կզրուցենք այդ թեմայով և ավելի մանրամասն կարող ենք քննարկել, ես ձեզ ներկայացրեցի այսօրվա ընթացակարգերը պայմանագրերի համաձայնագրերի հետ կապված։ Ինչ վերաբերում է պարոն Ամիջանյանի ուրեմն այդ դիտարկումներին, սկսեմ նրանից, որ մի կուրսայինի կամ ուսանողի մակարդակի, որ իրավաբան ունենայիք ձեր խմբակցունում կամ ձեր թիմում, կկարողանայիք կարդալ Վենետիկի հանձնաժողովի կարծիքը բավական խելացի, բավական հիմնավոր, բավական լուրջ հարցերի մասին, որի թերևս ընկալման համար իսկապես լրջություն է պակասում անձամբ ձեզ, պարոն Ամիջանյան։ Ինչ վերաբերում է մնացած խնդիրներին, ուզում եմ հանրությանը տեղեկացնել, որ մեր նախաձեռնությունը վերաբերում է քաղ բանտարկյալներ դատած դատավորներին, միեդի որոշումներով ապացուցված, ովքեր ապօրինություններ են թույլ տվել և դիտավորյալ, և այդ նախագիծը ներկայացվել է Վենետիկի հանձնաժողով, մեր Եվրոպայի խորհրդի գործընկերները շատ լավ հասկանում են, ինչ կարևոր նախագիծ է սա, և ես վստահեցնում եմ, որ Վենետիկի հանձնաժողովի կարծիքները ամբողջությամբ հաշվի առնելով, հենց այդ դատավորները, ովքեր քաղ բանտարկյալներ են դատել Հայաստանում ձեր թիմի իշխանության ժամանակ, հաստատապես կկարողանան դուրս մղվել դատական համակարգից և ձեր բոլոր մնացած հեգնանքները ձեր արշինով մյուսներին չափելը չի օգնի կասեցնել այս գործընթացը։ Կսպասեմ ձեր արձագանքին։ Արձագանք։ Նախ երի ակնկալում էիք, պարոն Ռուբինյան, որ ձեզ չեմ անդրադառնա, բայց պարոն Անդրեասյանին կանդրադառնամ, բայց ինչու կիսա հեգնական։ Նախ երկրորդը, դե դուք ժողովրդի հետ եք խոսում, ես էլ ժողովրդի հետ խոսում, հարգելի քաղաքացիներ, այն ինչ որ խոսում էր պարոն Անդրեասյանը, ոչ խիստ իրավական տերմինալոգիա, նշանակում է հետևյալը, սա դասական նախկինից եկող վենդետտա է, նույն հեծանվի չունենալու պատմությունը, բայց որ այն դատավորները, որոնք դատել են մեզ կամ ինչ-որ մեկին, պետք է իրենց գլխին որևէ բան սարքենք, բայց մի շատ պարզ ու պրակտիկ հարց, որը եթե չեմ սխալվում, նաև Վենետիկի հանձնաժողովի եզրակացության մեջ էր հանդիպում, իսկ եթե այդ դատական գործը անցել է բոլոր ատյաններով, որ ատյանի դատավորի նկատմամբ է իրականացվելու նման կարգապահական տուժ կամ հետևանք, և քանի մի 7 վայրկյան ունեմ, պարոն Անդրեասյան, որ ես իրավաբան չեմ, դա նորմալ է, որտեղ իմ գործունեության ոլորտը դա չի, այ որ դուք իրավաբանական նման օրինակ դասավորումներ եք թույլ տալիս, այ դա արդեն չարիքը։
Ուրեմն հանրությանը տեղեկացնեմ, որ քաղ բանտարկյալներ դատած դատավորները Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ, նաև դրանից առաջ, ուրեմն դա մեր գնահատմամբ կամ իմ գնահատմամբ չեն եղել։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը գտել է, Ստրասբուրգի դատարանը, այն նույն մարմինները, որոնց դուք այդքան ակնածանքով հիմա մեջ բերում եք, գտել են, որ Հայաստանի դատարանները քաղ բանտարկյալներ են դատել, եւ սա վենդետա չէ, սա արդարության վերականգնում է ընդ որում անկախ քաղաքական նախասիրություններից եւ ճաշակներից։ Եվ ինչ վերաբերում է իրավաբանական գիտելիքներին ու մնացածին, ես ձեզ իսկապես անկեղծորեն խորհուրդ եմ տալիս, պարոն Մամիջանյան, եթե կարդացել եք տեքստը, չեք հասկացել, անհարմար չէ, դիմեք մասնագետների, ձեզ կբացատրեն։ Ես պատրաստ եմ նաև ձեզ համար տարական գիտելիքների լիգբես կազմակերպել, համեցեք մեր նախարարություն, մեր մասնագետները ձեզ կօգնեն։ Շնորհակալություն։ Լիլիթ Ստեփանյան։ Շնորհակալություն։ Հարցս ուղղում եմ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարին։ Վերջերս մարզային այցելությունների ժամանակ եղել եմ Կոտայքի մարզի Ֆանտան համայնքում խոսել բնակիչների հետ, լսել նրանց խնդիրները։ Իհարկե, համայնքում խնդիրները բազմաթիվ են, բայց ամենահրատապը ոռոգման համակարգի բացակայության հարցն է։ Վարչական ղեկավարի խոսքով կազմվել է նախագիծ շուրջ 46 միլիոն դրամ արժողությամբ և բնակիչները կարողացել են աշխատանքների մեծ մասը իրականացնել, մասնավորապես ջուրը բերել և հասցրել են գյուղ, սակայն արդեն համայնքի ներսում խողովակների անցկացման դեպքում հանդիպել են որոշակի խնդիրների։ Սույն հարցը բավականին հրատապ է նաև նրանով, քանի որ ոռոգման սեզոնի ժամանակ բնակիչներից շատերը խմելու ջուրն են օգտագործում, ինչի հետևանքով այս անգամ էլ համայնքը շուրջ 6 ամիս 1-2 ժամ է ջուր ունենում։ Պարոն Սանոսյան, ինչ եք կարծում, կկարողանանք օգնել համայնքին, ինչ մեխանիզմով և ինչ ծրագրով։ Հարցին կպատասխանի Գնել Սանոսյանը, համեցեք պարոն Սանոսյան։ Բարև ձեզ, շնորհակալություն հարցի համար, ես մանրակրկիտ կնայեմ ձեր նշած բնակավայրի հետ կապված խնդիրը և կփորձենք իհարկե որևէ ծրագրով լուծում գտնել, բայց չգիտեմ դա միջև այս տարվա ոռոգման շրջանքը հաջողվի թե չէ, բայց քանի որ Ֆանտան բնակավայրը Չարենցավան խոշորացված համայնքի կազմում է, ես երբ որ թերթում էի, թե որ բնակավայրերից, համայնքներից ինչ սուբվենցիոն ծրագրեր ենք ստացել, ես մի բան տեսա, որ Չարենցավան բնակավայր համայնքը ընդամենը 1 սուբվենցիոն հայտ է ներկայացրել կառավարություն։ Եվ ես էլ հակադարձ հարց տամ մեր համայնքի ղեկավարին և ավականներին, եթե կա նման հրատապ հարցեր, ինչի իրենք սուբվենցիոն ծրագրերով չեն ներկայացնում։ Ուզում եմ նաև հիշեցնել, որ այս տարի կառավարությունը ևս 1 քայլ արեց ընդառաջ համայնքների, հաշվի առնելով, որ ոռոգման և խմելու ջրի ցանցերի կառուցումը կարևոր է, կառավարության մասնաբաժինը ավելի մեծացվեց և կախված բնակավայրի հեռավորությունից տվյալ պարագայում Ֆանտանի դեպքում 60%-ը կառավարությունը կտա։ Բայց այնուամենայնիվ հարցի լրջությունը հասկանալով, ես ձեզ հետ կապ կպահեմ և կփորձենք ինչ-որ լուծում գտնել։ Համեցեք արձագանքը Տիկին Ստեփանյան։ Շնորհակալություն, անկեղծ ասած Ֆանտանի վարչական շրջանի հետ է եղել հանդիպումս և բնակիչների, Չարենցավան խոշորացված համայնքի համայնքապետի հետ հանդիպում չեմ ունեցել և բնականաբար չեմ կարող ձեր հարցին պատասխանել, թե ինչու սուբվենցիոն ծրագրի շրջանակներում չեն դիմել կառավարությանը։ Միայն ավելացնեմ, որ խոսք ընդամենը 20-25 միլիոն դրամի մասին է, որը սակայն ենթադրում է երկարաժամկետ խնդրի լուծում, բնական է նաև զբաղվածության ապահովություն, ինչպես նաև կնվազեցնի, որպիսի համայնքից երիտասարդները շատ չարտագաղթեն, ինչպես նաև օգտվելով առիթից և այն հանգամանքից, որ այստեղ է գտնվում ամբողջ կառավարությունը, ցանկանում եմ Ֆանտան համայնքի բնակիչների շնորհակալությունը փոխանցել բոլորին, քանի որ Ֆանտան համայնքում 1920 թվականից չի եղել մանկապարտեզ և անցած տարի շուրջ 147 սանի համար մոդուլային մանկապարտեզի հիմքն է դրվել, ինչի համար ես ևս շնորհակալություն եմ հայտնում։ Ստացվում է, որ ինչքան կառավարությունը շատ ծրագրեր է անում, իրենք չեն ուզում մասնակցեն, անընդհատ սպասում են, որ կառավարությունը անի։ Մեր համայնքներն են, մեր խնդիրներն են, նորից եմ ասում, կդիտարկեմ և ձեզ հետ կքնարկեմ, բայց շատ հեշտ էր սուբվենցիոն ծրագրերով դա իրականացնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Մարիամ Պողոսյան, համեցեք։
Շնորհակալություն։ Հարցս նույնպես ուղղում եմ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարին, պարոն Սանոսյան, կներեք։ Պարոն Սանոսյան, վերջերս նախարարությունը փոփոխություն իրականացրեց և որոշում կայացվեց, որ գազաբալոններով շահագործվող ավտոմեքենաները պետք է պարտադիր փորձարկում անցնեն։ Օգոստոսի 1-ից գազալցակայանները չեն սպասարկելու այն մեքենաներին, որոնք չեն անցել փորձարկում և չունեն հավաստագիր։ Եվ մեզ մտահոգություններ և դժգոհություններ են հասել վարորդներից այն մասին, որ դեռևս չկան բավարար թվով լիցենզավորված ընկերություններ, որոնք պետք է անցկացնեն այդ լիցենզավորումը, այդ փորձարկումը։ Եվ ցանկանում եմ իմանալ, թե նախարարությունը ինչ քայլեր է ձեռնարկում, որպեսզի և Երևանում, և մարզերում լինեն բավարար թվով լիցենզավորված ընկերություններ։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սամոսյան, համոզեք։ Շնորհակալություն հարցի համար, կարծում եմ բոլորդ համաձայնեք, որ այդ ոլորտում լրջագույն վտանգներ կան և բազմաթիվ դեպքեր են եղել, երբ գազաբալոնային համակարգի պայթյունների հետևանքով վնասվածքներ և ցավալի դեպքեր են գրանցվել։ Այո, նախարարությունը նախաձեռնել է պրոցես, որը ենթադրում է, որ Հայաստանում շահագործվող գազաբալոնային համակարգով աշխատող մեքենաները պետք է առնվազն 2 տարին 1 անգամ, որոշ ստանդարտներ կա, որոնց դեպքում թույլատրվում է 3 տարին 1 անգամ, ստուգման որոշակի պրոցես անցնեն, և մի ամբողջ համակարգ է կառուցված, որպիսի դա աշխատի։ Համակարգը նախատեսում էր կյանքի կոչել փետրվարի 15-ից, բայց կարգի մշակման և լիցենզավորվող ընկերությունների պակասի կամ քիչ լինելու պատճառով որոշում կայացվեց 6 ամիս, մոտ 6 ամիս հետաձգել և կսկսի աշխատել օգոստոսի 1-ից։ Մենք փորձում ենք ամեն կերպ այս ինֆորմացիան տարածելով ոլորտում աշխատող գործընկերներին շահագրգռել, որպեսզի նրանք դիմեն, լիցենզիաներ ստանան և նման տնտեսական գործունեությամբ զբաղվեն։ Ի ուրախություն բոլորիս պետք է ասեմ, որ արդեն 9 ընկերություն Հայաստանի տարբեր մարզերից ստացել են նման լիցենզավորման թույլտվություններ։ Հիմա նախարարությունում 3 ընկերության հայտ կա, մենք քննարկում ենք, և կոչ կանեմ մեր տնտեսվարողներին արդից օգտվելով, որ իրենք ակտիվ լինեն, դիմեն և նման գործունեությամբ զբաղվեն։ Շնորհակալ։ Արձագանք։ Պարոն նախարար, շնորհակալ եմ պատասխանի համար, և ցանկանում եմ իմանալ, թե գազալցակայանները ինչպես են ստուգելու, որ մեքենան ստուգված է, թե ոչ։ Շատ լավ, շնորհակալություն։ Ստեղծվում է էլեկտրոնային շտեմարան, և այն կայանը, որը կստուգի այդ մեքենայի վրա տեղադրված համակարգը, ինքը մուտք է անում էլեկտրոնային շտեմարանի մեջ, երբ որ մեքենան գնում է գազալցակայան լիցքավորելու, լցակայանի աշխատողը մեքենայի տվյալները մուտք է անում համակարգ, եթե տեսնում է այդ մեքենայի բալոնը ստուգված է, այսպես ասած, այդ դեպքում միայն թույլատրում է, որ մեքենան լիցքավորվի։ Նորից եմ ուզում ասել, որ օգոստոսի 1-ից այսպես է լինելու, և կխնդրեմ և մեր վարորդներին և տնտեսվարողներին ակտիվ լինեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հերիկնաս Տիգրանյան։ Շնորհակալություն։ Հարցս ուղղում եմ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանին։ Արգելի պարոն Մկրտչյան, հարցը բարձրաձայնում եմ եւս մեկ անգամ հարային իրազեկումն ապահովելու եւ որոշ ճշգրտումներ մտցնելու համար, մասնարարպես խոսքը վերաբերում է կառավարության կողմից 3-րդ եւ 7-րդ երեխային տրամադրվող դրամական աջակցության տրամադրման կարգին։ Վերջերս քաղաքացիները դիմում են հետեւյալ հարցերով. արդյոք սկսվել է աջակցության տրամադրումը և ինչ փուլում է գտնվում դիումների սպասարկումը և ինչ ընթացքում է գտնվում ծրագրի իրականացումը, որովհետև ըստ կառավարության որոշման այն պիտի սկսվեր 22 թվականի հունվարի 1-ից։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը։ Դեկին Տիգրանյան, շնորհակալություն հարցի համար, ասեմ, որ այո, այս նախագիծը մեր ուրեմն ժողովրդագրության
իրավիճակի բարելավմանը միտված քաղաքականության համատեքստում եք մեկնախորդ տարի ընդունել և հունվարի 1-ից 2022 թվականի մեկնարկել է արդեն ծրագիրը, 2022 թվականի հունվարին մշակվել է արդեն ծրագրային այդ հատվածը դիմումների ընդունման, և այսօրվա դրությամբ կարող եմ ասել, որ արդեն 1794 դիմում ունենք, որից 1350-ը բավարարվել է, մնացածը գտնվում է մշակման և ուրեմն սպասման փուլում, և վստահ ենք, որ անխափան համակարգը աշխատելու և քաղաքացիների մոտ, բնականաբար, քանի որ մենք դեռևս 2021 թվականի ապրիլ-մայիս ամիսներից ենք սկսել խոսել այս ծրագրի մասին, սա խոսում է նաև ծրագրի նկատմամբ հանրային հետաքրքրության այս ցուցանիշը մասին, և յուրաքանչյուր ուրեմն ամիս դիմումները ստանալու մշակելուց հետո հաջորդ ամիս մենք վճարումները սկսում ենք, վճարումները հիմա անխափան գնում են, և 1794-ից այս պահի դրությամբ ընդունված դիմումներից 1350-ին արդեն վճարվել է։ Արձագանք։ Շնորհակալություն տեղեկատվության համար, և առիթից օգտվելով կուզեի, որ մի փոքր նշեիք, բացի սրանից ժողովրդագրության բայլավման ուղված այլ ծրագրեր, որոնք կամ ընթացքում են, կամ նախատեսում ենք, որովհետև վերջերս մենք շատ ենք խոսում, որպես դա մեզ համար առաջնահերթություն, բայց նաև շատ քննադատվում ենք, որ մենք մերժեցինք ընդդիմության նախագիծը բազմազավակ ընտանիքների աջակցության մասին։ Ասեմ, որ ինչպես արդեն նշեցի, ժողովրդագրական իրավիճակի բարելավման քաղաքականությունը մեր առաջնահերթություններից է, նաև ամրագրված է Հայաստանի Հանրապետության 2021-26 թվականի կառավարության ծրագրում, և ավելի համալիր և ինստիտուցիոնալ մոտեցում ցուցաբերելու համար նախ մենք պետք է ունենանք ռազմավարություն, և այդ ռազմավարության մշակման գործընթացը արդեն իսկ սկսված է։ Մյուս կարևոր ծրագիրը ժողովրդագրական այսպես իրավիճակի բարելավման, պարոն Նազարյանի հարցինի պատասխան, որ նշում է 2020-23 թվականների ուրեմն երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության ծրագիրն է, որը բավականին մեծ այսպես դրական ընկալում ունի հանրության կողմից, և արդեն 2021 թվականի սեպտեմբեր ամսին մենք ստիպված ենք եղել վերաբաշխում անել և ավելացնել ֆինանսավորումը, որովհետև հետաքրքրությունը բավականին մեծ էր, և ես կարող եմ տվյալներ հնչեցնել, 2020-ից մինչև 21 թվականի դեկտեմբեր ընդհանուր 2364 ընտանիք ուրեմն դիմել է և շահառու է դարձել, իսկ այսօրվա դրությամբ 2022 թվականի հունվարի 1-ից մինչև 2022 թվականի մարտի 23 տվյալները 446 դիմում կա։ Իդեպ, պարոն Նազարյան, մենք կարող ենք այս տվյալներին նայել, տեսնել սահմանամերձ համայնքի բնակիչներ կան թե ոչ, ներողություն, և վերափոխելով նաև նրանց ներառել, ձեզ կհրավիրենք, շնորհակալություն։ Լիլիթ Գալստյան։ Հարցս ուղղում եմ արտաքին գործերի նախարարին, պարոն Միրզոյան։ 2021 թվականի հունիսի 17-ին արտաքին գործերի նախարարությունը, անդրադառնալով Շուշիի հռչակագրին, այսինքն հայտարարությամբ, այսպիսի մի տեքստ է տարածել, որտեղ կան հետևյալ տողերը։ Տիկին Գալստյան, խնդրում եմ մի քիչ բարձր ու մոտեցեք խոսափողը ձեզ։ Այլա հաշվարկս նորից գնա, հա։ Պարոն Միրզոյանին է ուղված հարցս։ 2021 թվականի հունիսի 17-ին արտաքին գործերի նախարարությունը, անդրադառնալով Շուշիի հռչակագրին, տարածել է մի հայտարարություն, որտեղ մասնավորապես հետևյալ հաստատումները կան։ Թուրքիայի և Ադրբեջանի նախագահների հրապարակային պայմանավորվածությունները պարունակում են ոչ միայն ցեղասպան սպառնալիքներ տարածաշրջանում հայ ժողովրդի նկատմամբ, այլ նաև լուրջ մարտահրավերներ են միջազգային և տարածաշրջանային խաղաղությանը և անվտանգությանը։ Արցախի ժողովրդի դեմ ագրեսիայի և ուժի կիրառման արդյունքում ձեռք բերված իրողությունները չեն կարող տևական խաղաղության հիմք դառնալ, այնպես ինչպես Շուշիում թուրք-ադրբեջանական տարբեր մտածածին նախաձեռնությունները չեն կարող հայկական այդ մշակութային կենտրոնը օտարել Արցախից և հայ ժողովրդից։ Պարոն Միրզոյան, հետագայում ձեր և ընդհանրապես մեր պաշտոնական հռետորաբանությունը և շեշտադրությունը կարծես թե ամբողջովին փոխվել է, և դուք այսօր էլ բարի խորը գիտակցությամբ հայտարարեցիք, որ ադրբեջանական 5 առաջարկներում
Հայաստանի համար եւ ձեզ համար վերջին հաշվով անընդունելի ոչինչ չկա։ Ձեզ համար, ինչպես Արմենպրեսի հարցազրույցում եք հաստատել, ԼՂՀ հիմնախնդիրը տարածքային հարց չէ, այլ իրավունքների։ Դուք գործածում եք Արցախահայության իրավունքներ եւ ազատություններ արտահայտությունը առանց հստակեցնելու ինքնորոշման իրավունքը։ Եվ նաև այդ այսօր հնչեց, որ դուք դիմել եք Ադրբեջանի, ներկայացրել եք դիրքորոշումը, թեև հարցը հնչեց, բայց պատասխան չկա, բայց ես ուզում եմ երեք հարց հնչեցնել։ Ինչ դիրքորոշում է փոխանցվել Ադրբեջանին, եւ արդյոք դուք պատրաստվում եք բանակցային գործընթացում ներառել ինքնորոշման իրավունքը, եւ երբ դիմել եք ԵԱՀԿ-ին քարոշական խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններ կազմակերպելու առաջարկով, արդյոք այդ առաջարկությունների մեջ ներառվելու է թուրքական ագրեսիայի գնահատականը, ինչպես եւ վարձկանների ներառման հանգամանքը։ Պատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Տիկին Գալստյան, ես խնդրում եմ ձեզ որպես հայ մարդը, հայ մարդու եւ բոլորիդ, երբ որ մեջբերում եք անում, արեք ամբողջական մեջբերում։ Ես վստահ եմ, դուք քաջ գիտակցում եք, որ այդ նախադասությունը, որը որ մեջբերեցիք, անկախտելիորեն կապված է դրան հաջորդող նախադասության, եւ ամբողջական միտքը հետեւյալն է. Ադրբեջանի 5 առաջարկներում մեր համար անընդունելի ըստեյության ոչինչ չկա, բայց այն կամ շարահյուսական, ինչպես ճաշակի այլ բան, որ այդ առաջարկները չեն հասցեագրում ամբողջական օրակարգը, խնդիրների ամբողջական օրակարգը, եւ ըստ այդմ հնարավոր բանակցությունների, հնարավոր քննարկվող խաղաղության պայմանագրի ամբողջական օրակարգը, եւ այդ օրակարգը ամբողջացնելու համար մենք հանդես ենք եկել համալրող մեր առաջարկներով։ Նորից ես չգիտեմ արդեն քանի օր է նույն հարցին պատասխանում եմ, բայց ոնց որ չենք հասկանում իրար։ Մեր փոխանցած առաջարկները ամբողջությամբ կարող եք գտնել Արմենպրեսի հիշատակված հարցազրույցում։ Չկա առաջարկներում որևէ բան, որը գրեթե տարածիորեն արտացոլված չի այդ հարցազրույցում։ Երբ որ մենք ասում ենք իրավունքներ, մենք նկատում ենք բոլոր իրավունքները, բոլոր։ Ես ուղղակի հերթական անգամ հրաժարվում եմ այսպես բան զուտ ընդդիմության բանով շուտ ասելուկի պես կրկնել այս կամ այն բառը։ Երբ որ ասում ենք բոլոր իրավունքներ, նկատի են առնվում բոլոր իրավունքները, հա՞։ Այսքանը։ Արձագանք։ Պարոն Միրզոյան, ես հետևում էի հանձնաժողովի աշխատանքներին, եւ դուք այնտեղ դարձյալ հողում արեցիք Արմենպրեսի համապատասխան հարցազրույցը։ Ես այդ հարցազրույցը մի քանի անգամ կարդացի, փորձելով այնտեղից կորզել այն հարցերի պատասխանները, որ հետաքրքրում է ոչ միայն ինձ, այլև ողջ հայ հանրությանը։ Ես այնտեղ չտեսա, դուք ասում եք, մեր դիրքորոշումները փոխանցել ենք։ Մեր գործընկերուհին խնդրեց հստակեցնել, որոնք են այդ դիրքորոշումները։ Դուք չպատասխանեցիք, դուք հիմա ինձ էլ չեք պատասխանում, եւ ես ուզում եմ, որ ձեզանից հստակ լսեմ, արդյոք այդ դիրքորոշումներում կա Արցախի ինքնորոշման իրավունքը, եւ արդյոք մեր բանակցային փաթեթի բովանդակային մասում զետեղված է լինելու թուրք-ադրբեջանական ագրեսիան, ագրեսիայի գնահատականը, ռազմաքաղաքական գնահատականը եւ վարձկանների ներառվածությունը։ Խոսքը հենց դրա մասին է, ինքնորոշման իրավունք։ Իրավունքները շատ լայն սպեկտր են, հանրահայտ եւ հանրահռչակված։ Մենք խոսում ենք ինքնորոշման իրավունքի մասին։ Տիկին Գալստյան, ես նորից եմ կրկնում, մեր կողմից Ադրբեջանին, այսինքն ոչ թե Ադրբեջանին, այլ համանախագահությանը, ի պատասխան Ադրբեջանի առաջարկների, համանախագահությանը փոխանցված առաջարկներում չկա որևէ բան, որը արտացոլված չէ, տարածիորեն արտացոլված չէ այդ հարցազրույցում, եւ հակառակը, հարցազրույցում չկա որևէ բան, որը չկա առաջարկներում։ Ի վերջո մենք կարող ենք հրապարակել փաստաթուղթը, մի քիչ այդ բան պրակտիկայում ընդունված չի, բուն փաստաթուղթը, բայց մենք կարող ենք այդ փաստաթուղթը հրապարակել, հետո գալ, այսինքն սենց ասեմ, Տիկին Գալստյան, հարցերը հանեք, մնացածը համարյա այդ փաստաթուղթն այլ ոնց ասեմ, եւ ուզում եմ մնացածին անդրադառնամ։ Ուրեմն, հարգելի գործընկերներ, իմ համար շատ հեշտ է, եւ եթե այդ մրցավարսքը սկսի, ես ձեզ բոլորիդ կհաղթեմ ճորոմ ռազմահայրենասիրական եւ բան գեղեցիկ բառեր ասելու մրցույթում։ Ես ձեզ վստահեցնում եմ, ես գիտեմ ավելի գեղեցիկ ու հայրենասիրական բառեր, քան դուք երբևէ կյանքում լսել եք։ Բայց ի տարբերություն ձեզ, ես մտածում եմ, իմ բառից կարող է հետևի մի բան կամ չհետևի մի բան։ Լվացնի, որ դուք էլ այդ պատասխանատվությամբ վերաբերվեիք։
Հանգիստ, հանգիստ։ Տերտած Սարգսյան։ Շնորհակալություն, հարցս կուղեմ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարին։ Պարոն նախարար, վերջին օրերին հանրապետությունում տեղացած առատ ձյունը ճանապարհների սպասարկման հետ կապված խնդիրներ ստեղծեց։ Թեև պաշտոնական տեղեկատվության պանթատ լսում էինք, որ ճանապարհները մաքրվում են, մշակվում են աղով ու ավազով, բայց ինչպես հասկանալ դարձավ, որոշ մարզերի ճանապարհները սպասարկող ընկերությունները թերացել են իրենց աշխատանքներում։ Պարոն նախարար, դուք արդեն վերլուծություն, նախնական պատկեր ունեք այդ թերությունների վերաբերյալ և արդյոք պատասխանության ինչ-որ մեխանիզմներ կիրառվելու են նրանց նկատմամբ, որպեսզի հաջորդիվ աշխատանքները կատարվի ավելի որակով և պատասխանատու կերպով։ Արդյոք այդ ընկերություններն ունեն այնպիսի տեխնիկական պարկ, որը հնարավորություն կտա նրանց անգամ նման էքստրիմալ պայմաններում եղանակային պատշաճ սպասարկում իրականացնեն։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը։ Շնորհակալություն հարցի համար, եկեք մի քանի բան ֆիքսենք։ Վերջին 40 տարում երբեք մարդ անցին այսքան ձուն չի եկել։ Ինքը իրենով արդեն խնդրահարույց է։ Մյուս կողմից մենք սպասարկող ընկերությունների հետ կապված դեկտեմբեր ամսին անցկացրել ենք մրցույթներ, որում մի շարք փոփոխություններ ենք արել, բայց իրենց տվել ենք ժամանակահատված, որպեսզի այդ մեքենասարքավորումները ձեռք բերեն։ Ինչի մասին է խոսքը, նրանք իրենց պարկը առնվազն 70%-ը պետք է լինի սեփական, նախկինում 50 կիլոմետրի համար, հիմա 40 կիլոմետրի համար մեկ տեխնիկա ունենան տարեթվի և այլ հարցեր են փոխվել։ Կան ընկերություններ, որոնք մրցույթների նոր են մասնակցել և հիմա իրենք այս ընթացքում ձեռք են բերում և այդ կարգավորումը ուժի մեջ կմտնի 23 թվականի հունվարի 1-ից։ Այս ամենի կողքին կան բավական բարեխիղճ աշխատող ճանապարհաշինարարական ընկերություններ, որոնք մեր գործընկերների, հատկապես արտակարգ իրավիճակների նախարարության, ոստիկանության, մյուս գործընկերների հետ, համայնքների հետ բավական ծանր աշխատանք են անում այս օրերին և առիթից օգտվելով պետք է նաև շնորհակալություն հայտնեմ իրենց աշխատանքի համար։ Կան արդյոք վատ աշխատող ճանապարհաշինարարներ։ Այո, ցավոք սրտի կան, առնվազն 4-5 ընկերության մասին է խոսքը։ Ես ուզում եմ նշել, որ հունվար և փետրվար ամիսներին որոշ ճանապարհաշինարարների վատ աշխատանքի համար իրենք արդեն տուգանվել են, կա այդպիսի մեխանիզմ, ավելի շուտ իրենց տրվելիք գումարներից պահում է արվում։ Ես մի դեպք ասեմ, միայն Կապանի իմ գնալ գալը, Կապանի ճանշինի վրա արժեցավ 5 միլիոն դրամ, որտեղ են ինչ իմ աչքով ես տեսա, հետո իրեն տուգանեցինք իր անբարեխիղճ աշխատանքի համար։ Եթե ճիշտ եմ հիշում, մոտ 8 միլիոն արդեն տարբեր ընկերություններ տուգանվել են և այս մարտ ամսի տվյալները մենք ունենանք ապրիլի սկիզբ, հիմա բոլոր տեղերում տեսուչները արձանագրում են, թե որ ընկերությունը ինչպես է աշխատում և ևս դրա հետևություն կանենք, բայց մի խնդիր էլ կա, որի մասին ուզում եմ խոսել։ Այս օրերին տեսնում եք, որ հատկապես բեռնատարներից է սկսում խնդիրը, ճանապարհը փակվում է իր բոլոր հետևանքներով։ Գրեթե չկա բեռնատար, որի հատկապես կցորտիչը ձմեռային անվադողերով է։ Եվ երբ որ նման եղանակային պայմաններում առանց ձմեռային անվադողի բեռնատարը ճանապարհին է, ժողովրդի լեզվով ասած մկրատ է առաջանում, ինքը փաթաթվում է իրան, ճանապարհը փակում է և սկսում է լուրջ դժվարություններ առաջանալ, որն էլ բերում է նման հետևանքների։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն նախարար, իսկ կա մեխանիզմ, որը բացառելու է նախկին վատ ավանդույթը, որ ճանապարհային ընկերությունները նույն տեխնիկական պարկով մասնակցում էին մի քանի մրցույթների և երկու տեղ շահելով մի գործը տուժում էր, որովհետև նույն տեխնիկան չի կարող միաժամանակ մի քանի տեղ սպասարկում իրականացնել։ Եթե այս մեխանիզմն էլ կարողանում եք կառավարել, ապա շնորհակալություն։ Այո, ցավոք սրտի նման մեխանիզմ կա, դա նույնպես այս տարի այդ ընդհանուր համակարգի մեջ կարգավորվող է,
մենք մարզպետարաններ ենք ուղարկում մեր մրցույթների արդյունքները, թե որ ճանապարհաշինարական ընկերությունը մեր մոտ մասնակցել և ինչ տեխնիկաները ներկայացնել, որպեսզի իրենք նույնպես իրենց մրցույթներում նայեն և համընկնումներ տեղի չունենան, բայց էլի ուզում եմ ասել, որ այս տարվա մեջ պարկը կթարմացնեն և որոշ ճանապարհաշինարարներ, եթե այսպես շարունակեն, նաև կզրկվեն պայմանագրերից, ինչի արդյունքում հույս ունենք ոլորտը կկարգավորվի։ Շնորհակալություն։ Զենֆիրա Միրզոևա։ Հարցս ուղում եմ Գնել Սանոսյանին։ Համայնքների խոշորացման մասին օրենքի նախագիծը քննարկելիս ես բազմից սպարսաձայնել եմ հասարակության դժգոհությունների և մտահոգությունների, ինչպես նաև այդ նախագծի բացասական հետևանքների մասին։ Այսօր համայնքների խոշորացման հարցով Ինշան Բողոքի Զովագյուղի շուրջ 1000 բնակիչ փակել է Սևան Դիլիջան Մայրուղին։ Արդյոք տեղյակեք, թե ծովագյուղցիները կոնկրետ ինչ դժգոհություններ ունեն, պատրաստվում եք հանդիպել նրանց հետ և բարձրաձայնված հարցերի լուծում տալ։ Հարցինքը պատասխանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը։ Շնորհակալություն հարցի համար, իհարկե տեղյակ եմ և ԱԺ ամբիոնը կօգտագործեմ մեր հայրենակիցներին, հատկապես ծովագյուղացիներին և Սեմյոնովկայի բնակիչներին, խնդրեմ ճանապարհը բացեն, գնան իրենց աշխատանքին, մենք առավոտ, երբ որ իմացանք այդ մտադրության մասին, այդ պայց սկսած իրենց առաջարկել ենք հետևյալը։ Հաշվի առնելով, որ դա ճանապարհին քնարկելու նյութ չէ, առաջարկել ենք ստեղծել ինչ-որ աշխատանքային խումբ, կուզեն մենք գնանք գյուղ, կուզեն մարզպետարանում, կուզեն Երևանում, ցանկացած տեղ, կարող են գնալ, հանդիպել, քնարկել։ Իրենց հիմնական դժգոհությունը ինչից է և նաև ինչի են ինձանից բողոքում։ Ասում եմ, որ երբ որ ես մարզպետ է, իրենք պետք է միայն Սեմյոնովկային միանային, բայց հետո դարձան նախարար, իրենք միացան Սևանին։ Բայց դա իմ անձով պայմանավորված չի ու պաշտոնով էլ պայմանավորված չի։ Տեղի ունեցել խոշորացման գործընթաց, տարբեր, այսպես ասած, օրինակներ կամ միացման տարբեր փնջեր են քննարկվել և բոլոր գործընկերների հետ, այդ թվում նաև ԱԺ-ի գործընկերների հետ քննարկումների արդյունքում հանգել ենք այն մտքին, որ գնում ենք ավելի խոշոր միավորների, այն է գրեթե սովետական շրջանները ստեղծելու տարբերակում։ Դրա համար փոխվել է իրենց տարբերակը և իրենք միավորվել են Սևան համայնքի հետ, բայց այդպես եղել է ամբողջ հանրապետությունում, այսինքն որևէ առանձնահատուկ դրսևորում չկա, ինչ ուղղությամբ վարվել ենք այլ տեղերը, այնպես էլ վարվել ենք ծովագյուղում և այդ տարբերությունը ընդամենը դրանից է, որ հետո որոշում կայացվեց ավելի խոշոր միավորումներ ստեղծել։ Սա է հիմնականը, նորից խնդրում եմ իրենք ճանապարհը բացեն, գնան իրենց աշխատանքներին, իսկ այն մարդիկ, ովքեր կուզենան խմբով աշխատել, քնարկել, պատրաստ են քնարկման։ Արձագանք։ Բայց կոնկրետ ինչ լուծումներ եք առաջարկում այդ մարդկանց։ Մենք հստակ ինչ ենք կարել, վերել ենք կառուցվածք, թե ինչպես ինչպիսի վարչատարածքային բաժանում ենք ուզում անել։ Դրա հետ կապված եղել են մի շարք քննարկումներ տարբեր հարթակներում, ինչ համայնքներում, ինչ հասարակական սեկտորում, ինչ նաև ազգային ժողովում եղել են լսումներ։ Այդ ամենի արդյունքում կա վարչատարածքային բաժանման այն տարբերակը, որը հիմա կա, և կառավարությունը կարծում է, որ այդ տարբերակը փոխելու կարիք ու անհրաժեշտություն չկա, ելնելով նաև նրանից, որ արդեն այս ամիսների փորձը ցույց է տալիս, որ այդ խոշոր միավորները իսկապես իրենց արդարացնում են, նաև այդ խոշոր միավորներից եկող սուբվենցիոն հայտերն են դա ցույց տալիս։ Ինչ վերաբերում է ծովագյուղի մեր հայրենակիցների այն մտահոգությանը, որ իրենց գումարները կարող է ծախսվեն Սևանում ոչ իրենց մոտ, արդարացված մտահոգություն չի, որտև ես կարող եմ պատասխանատու կերպով ասել, այն բոլոր գումարները, որ վերջին տարիներին ծախսվել են ծովագյուղում, հիմա նորից կծախսվեն ծովագյուղում, բայց ավելի շատ։ Ինչու, որովհետև իրենց խոշորացման արդյունքում հնարավորությունները մեծացել են։ Այսինքն դա թյուր կարծիք է, որ միավորման արդյունքում իրենց համայնքը կարող է տուժել, չի տուժի և բազմաթիվ նման օրինակներ կա։ Շնորհակալություն։ Արամ Վարդևանյան։ Շնորհակալություն։ Նախ օգտվելով այն հանգամանքից, որ
հարց պատասխանի նկատմամբ կա նաև Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս հետարքրություն։ Առաջին մասով կցանկանամ կրկին բարձրաձայնել Արցախի Հանրապետությունում ստեղծված իրավիճակի մասին։ Միջազգային հանրությանը, ԵԱԿ, Մինսկի համանախագահ երկրների ձևաչափով անդամ երկրներին ուղղակիորեն հստակ, նույնիսկ պահանջ դնելով այս իրավիճակին ժոպե շուտ վերջ տալ, որտեղ մենք խոսում ենք Արցախում հումանիտար աղետի մասին, մենք խոսում ենք աբսուրդային, անընդունելի և միջազգային իրավունքի տեսանկյունից հանցանքի մասին, որը տեղի է ունենում 100,000-ից ավելի Արցախի Հանրապետությունում բնակվող մեր հայրենակիցների նկատմամբ։ Հարցադրումս հետևյալն է. 2021 թվականի հունիսի 15-ին ընդունվեց իսկապես տխրահռչակ Շուշիի հռչակագիրը։ Հարցս ուղված է արտաքին գործերի նախարարին, բովանդակությունը արցադրման հետևյալն է։ Ի վերջո Շուշիի հռչակագիրը, կարծում եմ, բոլորի համար էլ հայտնի է, իր մեջ պարունակում է դասական իմաստով հակահայկական, Հայաստանի Հանրապետության, նույնիսկ տարածքային ամբողջականության նկատմամբ ոտնձգություն պարունակող դրույթներ։ Զարմանալիորեն այդ հռչակագիրը նաև սկսեց վավերացվել խորհրդարանների կողմից, այդ թվում նաև Թուրքիայի խորհրդարանի, և արդեն հրապարակվեց տեղեկություն, որ նաև խորհրդարանի վավերացումից հետո ստորագրվել է նաև Թուրքիայի նախագահի կողմից։ Հարցադրումս հետևյալն է, իսկ ինչ արձագանք է առհասարակ դրան տրվել, բացառությամբ 2021 թվականի հունիսի ԱԳՆ-ի հայտարարությունից, որ այն ժամանակ էր, երբ նշվածը չէր վավերացվել, այսինքն հռչակագիր էր, որը կարող էր այդպես էլ կենացային հռչակագիր մնար։ Հիմա այս ամենից հետո որևէ գործողություն, արձագանք ԱԳՆ-ի մակարդակով տրվել է, թե ոչ, այդ թվում հաշվի առնելով նաև նույն Անտալիայի դիվանագիտական ֆորումի հանգամանքը, որը դրական լույսի ներքո էր ներկայացում, հետաքրքիր այդ հարցը դիտարկվել է դրա շրջանակներում, թե ոչ։ Շնորհակալություն։ Հարցինք պատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը Շուշիի հռչակագրի շուրջ կապակցությամբ որևէ փոփոխության չի ենթարկվել, պարոն Վարդևանյան, ավելին ասեմ, անդրադառնամ նաև ձեր հարցի ներածական հատվածին, իսկապես մենք տեսնում ենք արդեն որերորդ անգամ ճիշտ այնպիսի քաղաքականության դրսևորումներ, որ դուք նկարագրեցիք, և սրան ոչ միայն Հայաստանը, այլև միջազգային հանրությունն է անդրադարձել և անդրադառնում, և կարծում եմ տեղին է հիշատակել նույն Հաղագայի դատարանի միջանկյալ միջոցների վերաբերյալ որոշումը, որտեղ շատ հստակ Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաներին կոչ է արվում դադարեցնել այդ քաղաքականությունը։ Մենք տեսնում ենք դրա օրինակները բազմաթիվ դեպքերում, ինչպես մշակութային հուշարձանների վերաբերյալ, ինչպես հիմա այս օրերին, երբ որ հումանիտար ճգնաժամ է առաջանում գազի հետ կապված իրավիճակում, անշուշտ այդ ամբողջը կա, և այդ ուղղությամբ ենք աշխատում, և իրավիճակը և հնարավոր զարգացումները մեր բոլոր, անխտիր բոլոր միջազգային շփումների, հանդիպումների հիմնական առանցքն են, այլ բան չի կարող լինել։ Արձագանք։ Շնորհակալություն, կարևորում եմ այն, որ վերահաստատում եք 2021 թվականի հունիսի հայտարարության դրույթները, որովհետև նաև ձեր քաղաքական թիմը ԱԳՆ-ի այդ ժամանակահատվածի աշխատանքը բավականաչափ քննադատողական դիրքերից էր հանդես գալիս, բայց չեք կարծում միաժամանակ, պարոն Միրզոյան, որ եթե այդ հռչակագրի գնահատականը տրվել է դեռևս դրա զուտ հռչակագրի մակարդակում, երբ այն վավերացվում է, մի հատ էլ ստորագրվում է, ինչ-որ իմաստով մտնում է ուժի մեջ ավելի բարձր իրավաբանական մակարդակի, դրան չպետք է արդյոք հաջորդի մեկ այլ դիրքորոշում, և արդյոք դրանով նույն Ադրբեջանի և Թուրքիայի վարքագիծը հենց նաև ձեր կառավարության ծրագրում մատնանշված այդ խաղաղության օրակարգի իմաստով ճիշտ հակառակն են անում։ Ես կարծում եմ, ցանկացած մարդու համար էլ պետք է տրամաբանական և ընդունելի լինի այն, որ խաղաղությունը միակողմանի չի լինում, եթե մյուս կողմը նման հակառակ ազդակներ է տալիս։ Ես չեմ ասում դրա այլ ընտրանքը պատերազմն է, բայց արդյոք դրան որոշակի համարժեք արձագանքներ չպետք է տրվեն։ Շնորհակալություն։
Իհարկե լուրջ տրամաբանություն կա ձեր ասացի մեջ, պարոն Վարդևանյան, այստեղ կարծել չկարծելու հարց չի, այլ շատ հստակ հաշվարկների մենք պետք է հասկանանք, թե էլ ավելի դատապարտող, այսպես պայմանական կոչենք, էլ ավելի սուր գնահատական տվող հայտարարությունը ինչ է ավելացնելու և ում օգտին այս խաղի մեջ, եթե սա կարելի է համոնել։ Սերգեյ Բագրատյան։ Շնորհակալություն, հարգելի կառավարություն, մարտի 19-ին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը հայտարարեց, որ այլևս Ուկրաինայի հակամարտությունը խաթարում է մատակարարման շղթաները և պետք է կանխենք սովի փոթորիկը, իր բառերով եմ ասում, և նշել է նաև, որ համաշխարհային պարենային համակարգի փլուզում է տեղի ունենում։ Սա բնականաբար ուղերձ է աշխարհի բոլոր երկրներին, և բոլոր կառավարությունները հետևություններ պետք է անեն այս իրավիճակից։ Այն բոլոր նախաձեռնությունները և այն բոլոր միջոցառումները, որ արվում է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից, մեզ համար տեսանելի և ընկալելի է։ Բայց շարունակականության մեջ և պատերազմի երկարատևությունը որևէ մեկը չի կարող կանխատեսել, արդյոք մենք պետք է լրացիչ հնարավորություններ չքննարկենք, մասնավորապես։ Շուտով ոռոգման համակարգի սեզոնը սկսում է և գյուղատեսության սեզոնի հետ կապված Սևանից ջրարի հարցը քննարկելու ենք, թե չէ։ Ի նկատում եմ, նախորոք մենք այս խնդիրները քննարկենք, որ ոռոգման սեզոնի դժվար ժամանակներում խնդիրներ չառաջանան։ Երկրորդը, արդյոք մենք որոշ պարենային ապրանքների արտահանման քվոտավորում չպետք է նախատեսենք, որովհետև եթե հիշում եք, անցած տարի չնախատեսված կարտոֆիլի արտահանման ծավալի պատճառով բավականին խնդիրներ ունեցանք։ Եվ երրորդը, տեղական արտադրության հետ կապված լրացուցիչ ինչ միջոցառումներ մենք կարող ենք իրականացնել, ավելի ապահովելով մեր հանրապետության պարենային անվտանգությունը։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Բագրատյան, իրոք շատ կարևոր հարց է և իրոք բոլոր թվարկված գործողությունները ընդգծված պետք է իրականացնել և այո պատրաստվել ձեր կողմից նշված մարտահրավերին։ Մենք ԵԱՏՄ խորհրդի նիստ ենք ունեցել ամսի 17-ին և բավականին երկար այս հարցը քննարկվելա, որովհետև միայն լոկալ արտադրությամբ բոլոր խնդիրները հնարավոր չի լինի լուծել, օբյեկտիվ և ֆիզիկապես հնարավոր չի։ Մենք որքան էլ որ մտածենք, ինչքան էլ որ պահուսների կոնֆիգուրացիա փոխենք, այնուամենայնիվ ապրանքների շարժ առնվազը ԵԱՏՄ տարածքում պետք է տեղի ունենա, որպեսզի լիարժեք այդ խնդիրները լուծվեն, և դա միայն Հայաստանին չի վերաբերում, դա վերաբերում է բոլորին։ Այդ իմաստով կա հստակ պայմանավորվածություն, որ մինչև մարտի 25-ը հանձնաժողովը պետք է փոխադարձ բալանսների հաշվարկ իրականացնի և սահմանի այն քվոտավորված հոսքը, որ անհրաժեշտ կլինի ԵԱՏՄ երկրների պարենային անվտանգությունը ապահովելու համար։ Եվ ինչպես դուք նշեցիք, այդ քվոտային հոսքը կաշխատի միայն այն երկրների համար, որոնք արտաքին կոնտուրով սահմանափակում դնեն արտահանման։ Դա իհարկե վերաբերվում է առաջին անհրաժեշտության ապրանքներին և չի բացառվում, որ նման որոշում կայացվի ԵԱՏՄ ողջ տարածքի համար։ Այս պահին այդքանը կարող եմ ասել, բայց ինչ վերաբերվում է, որ բոլոր հնարավոր խթանները պետք է աշխատացնել, որպեսզի լոկալ արտադրությունը մասնավորապես առաջին անհրաժեշտության ապրանքների սննդամթերքի մասով խթանվի, դա դոգմա է, որովհետև տարածաշրջանում ակնհայտ է, որ պակասուրթա լինելու և ոչ թե արտադրության պակասուրթի հետևանքով, այլ լոգիստիկ և տրանսպորտային խնդիրների առաջերդին։ Բայց ես կարծում եմ, որ խնդիրը կառավարելի է և լուծելի է և այս պահիդրության կարող եմ վստահ ասել, որ ԵԱՏՄ երկրները շատ կոնսոլիդացված են այդ հարցը քննարկում։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ համապարփակ պատասխանի համար, որովհետև
ես ինքս շատ մոտ եմ մտածում ձեր ասած ռեժիմների հետ կապված, եւ դա այսօր հնարավոր ցավոք սրտի, մենք չենք կարող երկարատև կանխատեսումներով աշխատել, բայց նաեւ այն ինչ որ հնարավոր է, որ մենզից է կախված, պիտի փորձենք իրար օգնելով, հուշելով, նաեւ ուսումնասիրելով միջազգային պրակտիկան անել, ինչի համար եմ ասում, օրինակ Ռուսաստանի Դաշնությունը, Պարսկաստանը, որոշչապով Թուրքիան, որոշակի ապրանքներ իրենք արտահանման թույլտվություն չեն տալիս։ Միգուցե մեզ պետք է մտածել այդ ուղղությամբ, այսի նկատի ունեի։ Եվ երկրորդ ամենակարևորը, պարոն Գրիգորյան, ես քանի օր ուզում եմ ձեզ հետ հարց տամ, չի ստացվում։ Մենք երբևէ հնարավորություն կա քննարկելու Ռուսաստանի հետ, գազի վճարման հետ կապված, ռուբլով վճարման որոշակի ժամկետային ռեժիմ։ Հասկանում եմ, որ Ռուսաստանի համար առանց այդ դժվար է, եւ միգուցե սա այդքան էլ միանշանակ չընդունվի, բայց հաշվի առնելով նաև, որ ռուսական ռուբլին կարող է արժևորվել դրանով, փոխադարձ հնարավորությունը քննարկվում է, դուք ասիք 17-ին հանդիպել եք, հնարավոր է նման քննարկում, շնորհակալություն։ Այո, պարոն Բագրատյան, քննարկվում է, որովհետև նաև քննարկվում է ԵԱՏՄ մաքսատուրքերի բաշխման արժույթի խնդիրը, որի քննարկման օրակարգում բնականաբար երկրները ներկայացնում են նաև իրենց առաջարկությունները, եւ բնականաբար երկրները նախ եւ առաջ առաջարկություններ են ներկայացնում, որ այդ հարցին լուծմանը զուգահեռ նաեւ լուծվեն ամենախոշոր արտահանվող ներմուծման դիմաց արտարժույթ արտահանվող գործիքների հարցը։ Ես հիմա չեմ կարող խոստանալ, որ այդ հարցը լուծում կունենա, որովհետեւ կան օբյեկտիվ պատճառներ, բայց այնուամենայնիվ այսօր արդեն առնվազն գլոբալ իմաստով այդ հարցը քննարկվում է նաեւ հանրային տիրույթում, եւ ինչ որ պայը ես կարծում եմ կդառնա շատ ավելի կոնկրետ օրակարգային։ Իսկ ինչ վերաբերում է պարենային անվտանգության հարցերին, կարող եմ վերջի միտքը ասեմ, որ գլոբալ ԵԱՏՄ տարածքում ապրանքի պակասուրտ գոյություն չունի, ավելի շատ այդտեղ շարժեր, փոխանակումներ եւ արտաքին կոնտուրը փակելու խնդիրն է քննարկվում։ Շնորհակալություն։ Ագնեսա Խամոյան։ Շնորհակալություն, նախ արձանագրենք, որ բացառիկ հարցու պատասխաններից է, որ լարված մթնոլորտում չի անցնում, եւ ինձ թվում է հիմա դա պարոն Միրզոյան, կարծում եմ ձեր շնորհն է, եւ հարցը սուղված է բացառապես ձեզ։ Այս հարցը հնչել է մի քանի անգամ, այդ թվում իմ կողմից, այդ թվում այսօր այս դալիճում, բայց չի ստացել պատասխան։ Ադրբեջանը Հայաստանին դիվանագիտական ճանապարհով, ինչպես դուք եք ասել, փոխանցում է 5 կետեր։ Դուք ասում եք, որ մենք էլ ունենք մեր կետերը, սկզբունքները, պատկերացումները, լրացումները, եւ հղում եք անում Armenpress-ին տված ձեր հարցազրույցին։ Ես առաջարկում եմ ամեն դեպքում հարգեք այս խորհրդարանը, հարգեք հայ մարդուն եւ հայ հասարակությանը, և հնչեցնեք ի վերջո, որոնք են մեր, չգիտեմ, 5, 6, 10 կամ 3 սկզբունքները կամ կետերը, ու առանց հղում անելու Armenpress-ին։ Տեսեք, դուք ասում եք ըստեյության անընդունելի ոչինչ չկա Ադրբեջանի 5 կետերում, հետո շարունակում եք։ Այստեղ բանալի բառը առաջին միտք առաջին նախադասությունն է, եւ նաեւ Արտաքին հարաբերության անձնաժողովինիստի ժամանակ դրամարը ասում, որ ամբողջ լրատվական բեռնագրերը ողողված են ձեր այդ ձևակերպումով, հատկապես ինչն է այդպես ընդունելի տարածքային ամբողջականության ճանաչումը, որը ենթադրում է Արցախ Ադրբեջանի կազմում։ Ես պարոն Միրզան, ձեզ շատ հստակ հարց եմ ուզում տալ։ Կարող է հայկական կողմի համար լինել կարգավորման որևէ տարբերակ, որը ենթադրում է Արցախի որևէ կարգավիճակով ներառում Ադրբեջանի կազմում։ Եվ այստեղ մի հարց էլ հնչեց, ինձ մոտ տպավորություն էր, որ ձեզ թված, որ այդ հարցը ուրիշ մայրաքաղաքում էր ծնվել, արձագանքի ժամանակ դրանք անդրադառնամ։ Մի առադարձեք, որովհետև դա փակ նիստում էր Տիկին Խամոյան։ Այդ ինչի մասին, որ խոսում եք, դա փակ նիստում էր։ Ողջունում եմ ձեզ Տիկին Խամոյան։ Ուզում եմ ձեզ ասել, որ ձեր հարցերի պատասխանները դուք կարող եք գտնել Armenpress գործակալությանը իմ տված հարցազրույցում, եւ սա հղում չէ Armenpress գործակալությանը, սա հղում է ինձ,
իմ բարերին, որոնք տպվել են արմենպրես գործակալության այդ հրապարակման մեջ, հարցազրույցի մեջ։ Եթե այսքանից հետո էլի դուք չեք պատկերացնում, որոնք են մեր արձագանքները, ես ձեզ հրավիրում եմ արտաքին գործերի նախարարություն, ես պրինտ կանեմ փաստաթուղթը, կտամ և դուք կարդաք։ Բայց եթե չեք ուզում ժամանակ կորցնել, վերցրեք հարցազրույցը, ջնջեք հարցերը և կարող եք տեսնել այն փաստաթուղթը 99.9% ճշգրտությամբ, որը փոխանցվել է այն 0.1-ն էլ որևէ էական բան չէ, այսինքն զուտ կարող է շարարուսական բան լինի։ Ինչ վերաբերում, վերնագիրել կարող ուրիշ լինի, ինչ վերաբերում է տարածքային ամբողջականությանը, ապա պիտի հիասթափեցնեմ ձեզ, հարգելի տիկին Խամոյան, մի քիչ ուշացել եք, այդ հարցը դուք պետքա բարձացնեք, կարծում եմ 1991-92 թվականներին, ինչպես նաև ևս մեկ հնարավորություն կար հարցը ուղել Ռոբերտ Քոչարյանին, երբ նա իջնում էր Ստամբուլից Երևան վերադարձող օդանավից և խոսում էր Ստամբուլում տարածքային ամբողջականությունների փոխադարձ ճանաչման մասին։ Սիրով, Արարատ Միրզյան։ Ավարտեցիք, պարոն Միրզյան։ Տիկին Խամոյան, խորհուրդ եմ տալիս ընդունել առաջարկը և գնալ ԱԳՆ և կարդալ պրինտ արարածուղթը արձագանք։ Արձագանք։ Արձագանք եք։ Պարոն Միրզյան, նորից եմ ձևակերպում, ձեզ համար կարող է ընդունելի լինել կարգավորման որևէ տարբերակ, որ Արցախը որևէ կարգավիճակով ներառում է, տեսնում եք Ադրբեջանի կազմում։ Դուք ամեն ինչի խոսեցիք բացի դրանից, հիմնական հարցից, դուք չեք օգտագործում ազգերի ինքնորոշում եզրույթը, խոսում եք իրավունքներից, գիտեք տարբեր իրավունքներ կան, ապրելու, կյանքի, չգիտեմ ինչի իրավունքներ, ազգերի ինքնորոշում, դուք կարող եք տարիներ շարունակ հայկական կողմի որդեգրած մոտեցումը, որ Արցախի հարցը պետք է լուծվի ազգերի ինքնորոշման սկզբունքի հիման վրա, շարունակում է ձեզ համար մնալ կարևոր և արդիական, և Վերջ, հարցը ավարտեցիք, երկրորդ հարց չեք կարող տալ։ Սիրով կպատասխանեմ արձագանքին, կարձագանքեմ արձագանքին, տիկին Խամոյան, կարծում եմ բոլորիս հայտնի է բոլոր բարի ստուգաբանությունը և իմաստային բոլոր նոր շերտերը, երբ որ ես ազգերի ինքնորոշումը իրավունք է, կարծում եմ կհամաձայնեք, այսինքն եթե ինձ չհամաձայնեք էլ իրավունք է, և երբ ես ասում եմ մենք մեր համար սկզբունքային են և մենք պաշտպանելու ենք արցախայության բոլոր իրավունքները, ես նկատի ունեմ բոլոր իրավունքները, և ինչ մի բան էլ ասեմ, Հացածը դե ԱԳՆ-ում իրար հետ կկնարկեք։ Հա, մենք կարծում ենք, որ և նաև այդտեղ քիչ առաջ ձեր գործընկերը մեջ բերեց, մենք ասում ենք, որ բանակցությունները պետք է տեղ ունենան առանց նախապայմանների, սա նշանակում է, որ մենք ադրբեջանական կողմից ակնկալում ենք և ընդհանրապես միջնորդներից նաև համանախագահությունից ակնկալում ենք, որ բանակցություններին ընդառաջ մեզ նախապայմաններ չեն առաջադրվի, և պահելով նաև մեր իսկ բարձրաձայնած կանոնները, մենք ինքներս նույնպես նախապայմաններ չենք դնում և չենք կանխորոշում բանակցությունների արդյունքները, բայց թե մենք ինչ ենք պաշտպանելու, քիչ առաջ բարձրաձայնեցի, շնորհակալություն։ Շնորհակալություն, Արեն Մկրչյան, անում եք, Ելենա Կիրակոսյան, միացրեք Ելենա Կիրակոսյանի խոսքը։ Մի տվեք, ես որոշեմ, հանում եմ հարցը, թե ոչ։ Հարցս ուղված է կրթության, գիտության, սպորտի և մշակույթի նախարարին, բայց քանի որ այստեղ չի և հարցը ունի նաև հարգելի գործընկերներ, լրություն, վերականգնեք Տիկին Կիրակոսյանի ժամանակը և խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Քանի որ հարցը նաև ունի սոցիալական կոմպոնենտ, ակնկալում եմ պատասխան աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի կողմից։ Տեսեք, ուզում եմ բարձրաձայնել հետևյալ խնդիրը. 44 օրյա պատերազմի մասնակից և աստծո կամոք ողջ մնացած մեր տղաները, որոնք վերադարձել են տուն, նրանցից շատերը շարունակում են իրենց կրթությունը բարձրագույն կրթական հաստատություններում։ Եվ այսօրվա իրականությունը նրանք հանդիպել են մի իրավիճակի, որ
չնայած առաջին կիսամյակի ընթացքում նրանք օգտվել են իրենց անվճար կրթություն ստանալու իրավունքից, բայց երկրորդ կիսամյակից հետո նրանց տրվում է միայն ձեղչի հնարավորություն, այն էլ ուսման բարձր առաջադիմություն ցուցաբերելու պայմաններում։ Ես կարծում եմ, որ դուք բոլորդ հասկանում եք, գիտակցում եք, որ այդ տղաներից շատերը անգամ ամենամեծ ցանկության դեպքում չեն կարող լավ կամ գերազանց սովորել այն ամեն ինչից հետո, ինչ նրանք ապրել են, ինչ տեսել են, ինչի միջով անցել են։ Եվ իհարկե մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի նրանք շատ արագ վերականգնվեն, հոգեբանորեն լավ սովորեն, բայց միթե կառավարությունը մինչ օրս չի քննարկել այդ տղաների համար բակալավրի ողջ ընթացքում 100%-անոց անվճար կրթություն ապահովելու հարցում։ Հարցին կպատասխանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը։ Լռություն։ Տիկին Կիրակոսյան, շնորհակալություն հարցի համար։ Նախ միանգամից ասեմ, որ համաձայն չեմ ձեր այն դիրքորոշմանը, որ պատերազմական գործողություններին մասնակցելուց հետո չեն կարող լավ սովորեն, ընդհակառակը կարող են և պետք է լավ սովորեն, և ես անձամբ ճանաչում եմ շատ ու շատ պատերազմի մասնակից տղաների և հաշմանդամություն ձեռք բերած եղ ուղակի մարտական գործողությունների մասնակցող, որ էլ ավելի հաստատակամությամբ են վերադարձել ուսման գործընթաց, էլ ավելի ուրեմն վճռորոշ են Հայաստանի Հանրապետության ապագայում իրենց դերակատարությունը ունենալու մեջ և լավ սովորելու ճանապարով։ Եվ ինչպես կառավարությունը բազմիցս ասել է, Հայաստանի Հանրապետությունում չի լինելու որևիցե մի ուսանող, որը որ լավ կսովորի, բարձր առաջադիմություն կցուցաբերի և կրթական գործընթացից դուրս կմնա վարձավճարի պատճառով։ Եթե դուք այլ մոտեցում ունեք, ես կարող ենք հանդիպել, հազար ու մի օրինակ բերեմ, թե ընդհակառակը ինչպիսի առաջադիմությամբ և ինչպիսի եռանդով են տղաները վերադարձել կրթական գործընթացին, և ասեմ ավելին, մենք մեր տարբեր ծրագրերով հնարավորություն ենք ունեցել մի շարք հնարավորություններ տալ նրանց նաև վերապրոֆիլավորվելու ըստ մասնագիտությունների։ Արձագանք։ Պարոն Մկրտչյան, իհարկե ողջունելի է, ուրախ եմ, որ կան տղաներ, որոնք այդ վճռականությամբ են վերադարձել, և միանշանակ դա ողջունելի է, բայց այսօր հարցը ես չէի բարձրաձայնի, եթե բազմաթիվ դժգոհություններ անձամբ ես լսած չլինեի և խնդիրը առկա չլիներ։ Եվ անկախ ամենից ես կարծում եմ, որ կառավարության պարտքն է իր վերաբերմունքը ցույց տալ այն տղաներին, որոնք իրենց կյանքի գնով պաշտպանել են հայրենիքը, և այստեղ ոչ թե պետք է նայենք իրենց առաջադիմությունը, այլ պետք է մեր վերաբերմունքը, մեր շնորհակալությունը ցանկացած հնարավոր ձևով կարողանանք արտահայտել, և միգուցե սա այդ արտահայտման հնարավորություններից մեկն է։ Ես համաձայն եմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը և Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի պետք է և պարտք է նրանց յուրահատուկ վերաբերմունքի արժանացնել և խոնարհումով մոտենալ նրանց կատարած գործին, և այդ իսկ տրամաբանության մեջ է մնում կառավարության գործունեությունը, որը որ միտված է պատերազմի մասնակից, մարտական գործողություններին մասնակից ցանկացած մեր ուրեմն հայորդների, և մենք մի շարք ծրագրեր իրականացրել ենք և շարունակում ենք իրականացնել, և ուրախ եմ, որ կա նաև հանրային պատասխանատվության լավ ընկալում, մասնավոր մի շարք կառույցների հետ էլ ունենք համագործակցության շատ լավ շրջանակ, երբ որ հնարավորություն ենք տալիս նրանց վերաձևակերպելու իրենց ուրեմն հմտությունները, հնարավորությունները, ունակությունները և վերադառնալու կրթական գործընթաց, այսինքն դրա մեջ եթե ինչ-որ դեպք կա մասնավոր, որ որևիցե խնդիր կա կրթական գործընթացում ակտիվ վերադառնալու, ավելի լավ սովորելու, ես պատրաստ եմ առանձին այդ յուրաքանչյուր դեպքի հետ հաշվի նստելու, քննարկելու և նոր հնարավորություններ դիտարկելու։ Աննա Գրիգորյան։ Սիրելի հայրենակիցներ, այսօր քաղաքական մեծամասնությունը դեմ քվեարկեց օրենքի մի նախագծի, որով նախատեսվում էր քրեական հետապնդում
այն մարդկանց նկատմամբ, ովքեր կասկածի տակ կդնեին Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Միևնույն ժամանակ, երբ խախտվում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, դրսևորում են բացառիկ հանդուրժողականություն և դեռ պարզել չի, թե ինչ են անում, կամ առհասարակ որևէ բան անում են, թե ոչ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը վերականգնելու համար։ Նման մի երևույթ, մի դրվակ տեղի ունեցել վերջերս Կապանի ներքին հանդում, երբ թշնամին հերթական անգամ ներխուժել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, և ընդամենը բնակիչներն են դա նկատել, արոտավայր գնալիս նկատել են, որ ադրբեջանցիները արդեն վրաններ են տեղադրել և ամրացել են այդ տարածքում։ Սկզբում պաշտպանության փոխնախարարը իհարկե հերքում էր, հետո կարծես թե հաղորդագրություն տարածվեց ու ասվեց, որ այո, այնտեղ տեղակայված են ադրբեջանցիներ, բայց դա ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող տարածք է։ Հետո, եթե չեմ սխալվում, պաշտպանության նախարարի Սյունիք այցելությունից հետո տեսահոլովակ է դուրս գալիս, որտեղ հաստատվում է, որ այո, ադրբեջանցիները հայտնվել են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքով, փաստորեն խախտելով Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, բայց դա տեղի չի ունեցել հիմա, տեղի ունեցել նախորդ տարի, ես չգիտեմ, թե սա պաշտպանական գերատեսչությունը, որի թիվ մեկ գործառույթը պետք է լիներ մեր տարածքների ապահովումը, ինչու է սա մեջ բերում, բայց եվ այնպես սա է ասում, հիմա ինձ մոտ երեք հիմնական հարցեր են առաջանում, որը սկզբի համար կհնչեցնեմ, հետո արդեն կշարունակեմ։ Նախարհասարակ, ինչու է հնարավոր եղել ադրբեջանցիների առաջխաղացումը։ Երկրորդ, այն դեպքում, երբ ադրբեջանցիները նախորդ տարի դուրս էին եկել և հիմա են նոր վերադառնում, ինչու այդ ընթացքում հայկական կողմը այդ դիրքերը չի զբաղեցրել, որը ենթադրում է առանց որևէ բախումների այդ դիրքի զբաղեցնում։ Եվ երրորդը, ինչու է Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինքը գնում և տեսնում, որ ադրբեջանցիներն այնտեղ տեղակայված։ Ինչու չկա այդ խողովակը մարդկանց հետ խոսելու և բացատրելու և զգուշացնելու միգուցե հնարավոր վտանգների մասին։ Հարցին պատասխանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Գրիգորյան, ամեն դեպքում շատ ցանկալի ու կարևոր է, որպեսզի բարձրաձայնած հարցերի մեջ սուտն ու մանիպուլացիան քիչ լինեն։ Ու ուրախ կլինեմ նաև, որ արտահայտված սուտը կամ կեղծիքը, որ տարածվում է, պարզապես տպավորության արդյունք լինի և ոչ թե կանխամտածված քայլ, որովհետև այն ինչ դուք ասում եք, իրականության հետ ոչ մի ավերս չունի։ Ինչին է խոսքը վերաբերում։ Խոսքը վերաբերում է նրան, որ բա գիտեք, պատահական գյուղացին գնաց հայտնաբերեց, որ հակառակորդը հայտնվել է X դիրքում։ Իսկ ով ասել, որ դրա մասին պաշտպանության նախարարություն տեղյակ չէր կամ չենք տիրապետում մենք մեր սահմաններին կամ զբաղեցրած դիրքերին։ Այսինքն հրապարակային ամեն ինչ պիտի խոսենք։ Դա ձեր գործելա ոչ նա հրապարակայնացնել այն, ինչ կարիք չկա հրապարակայնացնել։ Դա 5-րդ Շարասյան գործն է, համոզել համայնքապետին, խոսել նրա մասին, որ համայնքը զրկվել է ջրից, այնինչ համայնքը ջուր է ստանում հակառակ կողմից։ Սրանք ապացուցված փաստեր են, ապացուցված փաստեր են, ու ես չեմ կարող նաև այս ամբյոնից հաստատել այն կեղծիքը ու ասել, որ այո, ճիշտ էր ասում 5-րդ Շարասյան, հին թե նոր առաջնորդը, նոր ընծաջ, գիտեմ ինչպես անվանեմ այդ նախկին պաշտոնյային, թե իբր չի տարբերում ներքին հանդը հին հանդից։ Սա սովորական կեղծիք է, մանիպուլացիա է, լավ պաշտպանության նախարարությունը չարձագանքի, խոսի դրա մասին, պարզաբանում տա կարճ, մինչև երբ պիտի դա դառնա հանրային քննարկման առարկա, որպեսզի պաշտպանության նախարարությունը ստիպված լինի խոսել նրա մասին, որ X ժամանակաշրջանում, երբ Հայաստանի Հանրապետության զորքերը զբաղեցրել են X տեղերում դիրքեր, հակառակորդն է զբաղեցրել այլ դիրքեր, ինչ հրապարակային նշենք, որ հատվածներում են գտնվում մեր դիրքերը, լավ, վերջապես մենք պիտի ունենանք հանրային դիտակցություն, որ ամեն ինչ չէ, որ կարելի է օգտագործել քաղաքական նպատակներով։ Ես անկեղծ ասած ամաչում եմ յուրաքանչյուրի փոխարեն, ով փորձում է ակնհայտ սուտը դարձնել մատի փաթաթան ու հանրությանը ապակողնորոշել։ Ես հիմա իմ վրդովմունքը ոչ թե նրանից է, որ հիմա դուք
ասեցիք բաներ, որից ես պիտի ամաչեմ։ Այլ ես ամաչում եմ նրա համար, որ մենք այսօր ու օրեր շարունակ քննարկում ենք բաներ, որ պիտի համատեղ ուժերով փորձենք բացառել և ոչ թե փնտրել առիթներ, ոնց անենք, որ ցեղին հավասարեցնենք սեփական բանակը, սեփական զինվորի սխրանքը։ Նոր էինք խոսում, բա չենք արգում, բա ոնց անենք, որ զինվորը լավ սովորի։ Զինվորին լավ սովորելու, հարգելու համար պետք է նաև բանակի նկատմամբ ցուցաբերել որոշակի զսպվածություն։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Պարոն Պապիկյան, անկեղծ պետք է լինեմ ու ասեմ, որ ձեզանից նման մանիպուլյատիվ և ոչ բովանդակային պատասխան անկեղծությամբ չէի սպասում։ Նախ 5-րդ Շահրասյան հետ կապված ես կարծում եմ մի քիչ ավելի համեստ ձևակերպումներ հնչեցրեք և չեմ էլ հասկանում ինչ նկատի ունեք, հետո ասում եք ամաչելու խնդիր չունեմ, չէ, մեզանից յուրաքանչյուր էստեղ ամաչելու խնդիր ունի և ադրբեջանցին օր-օրի առաջ է գալիս և օր-օրի նոր դիրքեր է զբաղեցնում։ Ասում եք քաղաքացին է նկատել, այո, ես խոսել եմ քաղաքացիների հետ, բնակիչների հետ, ի միջալոց դուք Սյունիք էիք գնացել, ծավ գնացել է, գնայիք ներքին հանդ, ես ձեզ վստահեցնում եմ, այդ նույն մարդիկ գալու էին ձեզ մոտ և նույն բանն էին ասելու։ Ինձ իմ հայրենակիցները, իմ համակաղաքացիներն ասում են, մենք գնացել, տեսել ենք, հիմա ինչի մասին է խոսքը, ինչ մանիպուլյացիայի մասին է խոսքը։ Երկրորդը, ասում եք, ինչու պետք է մենք խոսենք հայկական դիրքերը որտեղ որն է։ Ես հայկական դիրքերի մասին չեմ է հարցը տալիս։ Ասում եմ ադրբեջանական դիրքը ինչի է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում։ Եվ ասում եմ ինչի է հայտնվել այն դեպքում, երբ մենք գիտեինք, որ իրենք ժամանակին եկել են, հետ են գնացել, այդ մի տարվա ընթացքում կամ քանի ամսվա ընթացքում ինչու մենք չենք եկել զբաղեցրել։ Հարցը դրան է վերաբերում։ Եվ այս պահին ամենակարևորը, ինչպես ենք պատրաստվում ապահովել անվտանգությունը ներքին հանդի և այդ տարածքի մեր բնակիչների, և շատ կարճ մի հարց, ներքին հանդ մտնելիս ռուս սահմանապահները ինչ-որ նոր անցակետ են տեղադրում, մարդիկ ինձ հարցնում են, դա ինչ անցակետ է, միգուցե սա մեծ պլանի ինչ-որ մի հատված է, խնդրում եմ նաև դրան անդրադառնալ։ Ինչ վերաբերում է այն անցակետին, որի մասին խոսում եք, դա ներքին հանդ տանող անցակետ չէ, դա ճանապարհի վերահսկողության համար։ Այդ հարցը իմ մոտ առաջացել է, երբ ես ինքս եղել եմ ներքին հանդում, տեղակայման վայրը, այո, դա ժամանակ առ ժամանակ օրվա մեջ մի քանի անգամ երթևեկող սահմանապահ զորքերի մասին է, այստեղ որևէ խնդիր չկա, դա վստահեցնում եմ, եւ որևէ մեկի համար համայնք մտնելը խոչընդոտ չի, որևէ անցակետը, այսինքն եթե ձեր ձևակերպան դիտարկենք, պիտի մարդն ստուգեն կամ հարցնեն, նման բան չի լինում, եթե կլինի ինչ-որ մեկի կողմից, խնդրում եմ տեղեկացրեք դրա մասին, որովհետեւ որևէ մեկը նման իրավունք չունի, եւ չկա դրա անհրաժեշտությունը, որպեսզի այդ համայնքի ճանապարհին լինի անցակետ։ Դա ուղղակի խաչմերու կա, այդ խաչմերուկը ուղղակի դիտարկվում է ողջ ճանապարհի երկայնքով։ Նաև քաջատեղյակ եք, որ այդ ճանապարհից երևում են հակառակորդի դիրքեր, այսինքն այդ ամենը դուք գիտեք, բայց ցանկալի չի, որ մենք ազգային ժողովի բաց նիստի ժամանակ ամեն ինչ քննարկենք, բայց դուք եք ուզում, հիմա մենք էլ խոսում ենք։ Չէ, հիմա հարցեր կա, որ ինչի կարելի, ես հիմա հորդորով եմ դիմում ձեզ, բոլորիդ եմ դիմում, ունեք հարցեր, բաց են մեր դռները, համեցեք, համեցեք խոսենք, պարզաբանենք, եթե համատեղ պիտի աշխատենք, համատեղ աշխատենք, բայց վերջ տվեք ես գործելաուճի, սա լավ տեղ չի տանում, սա լավ բան չէ, շնորհակալ եմ։ Արթուր Խաչատրյան։ Հարցս էկոնոմիկայի նախարարությանն է ուղղված նախարարին։ Այստեղ երբ հարց տրվեց 3 հեկտարի մասին, թե ինչի ընդհանրը 3 հեկտար, դուք մասշտաբի էֆեկտի վրա հղում կատարեցիք, ասեք ավելի շատ, հա, թանկ կնստի, բայց փոխարենը գներով կփոխատուցեն, հավանաբար նկատենք նաև, որ ինքնարժեքը ցածր կլինի։ 3-ի և 300-ի մեջ իհարկե կա մասշտաբի էֆեկտ, 3-ի և 4-ի մեջ որևէ մասշտաբի էֆեկտ չկա։ Մյուս հասցի գները բարձր կլինեն, ու հասկանում եք, չէ՞ որ դրանով դուք հաստատում եք այն թեզը, որը ես պնդում եմ և կառավարությունը անդադար հակառակն էր պնդում, որ ինֆլյացիան դրսից ներմուծված է։ Այսինքն դուք ասում եք գները բարձր կլինեն, քայլեր չեք ձեռնարկում, որ գները ինչն են, գոնե մի քիչ ավելի էժան պարտանյութ տրամադրելով, բայց մյուս տարի այսօրը, որ կառավարության ծրագրի կատարողականը քննարկեն կամ բյուջեի կատարողականը, պետք է ասեք ինֆլյացիան դրսից բերված է։ Խնդրեմ ինձ հիմա հստակ պատասխանայեք, քանի ընկերություն է այս պայդրությամբ
հայտ ներկայացրել ձեր ծրագրին մասնակցելու համար, ինչքանի հայտ է ներկայացվել, և առաջի խմբականակը վերջապես երբ հասանելի կլինի գյուղացիներին։ Եվ այս կարծում եմ էկոնոմիկայի նախարար միշտեղ անստաց։ Եվ մյուս հարցը, որը այս ամեն ինչի թեմայի մեջ է էլի, 3 հեկտարի հետ կապված, կառավարությունը վերջիվերջո կոնկրետ ինչ քայլեր է ձեռնարկելու, որպեսզի պայմանային անվտանգության ապահովման մասին օրենքի դրույթները կատարի և նվազեցնի հաստատում չմշակող հողատարածքները։ Շնորհակալություն։ Հարցին պատասխանի էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Երեք հեկտարի մասին, պարոն Խաչատրյան, ցավոք սրտի, մենք ոչ թե համեմատում ենք 3 հեկտարը 4 հեկտարի հետ, այլ համեմատում ենք միջինը Հայաստանի Հանրապետությունում 1.5 հեկտար, որը բաղկացած է 4 հողակտորից, դա միջին ֆերմերային տնտեսության ունեցած հողակտորների կոնֆիգուրացիան է, 4 հողակտոր 1.5 հեկտարից, և մենք հիմա խոսում ենք մինչև 3 հեկտար և 3-ից ավել հեկտար, և այստեղ կարող եք պատկերացնել, մենք խոսում ենք 4000 մետրի և 4 հեկտարն ենք իրար այդ համատում, այստեղ իսկապես կա արտադրողականության էական փոփոխություն, եթե նաև հաշվի առնենք, որ այդ 4 հողակտորները իրայից գտնվում են մի քանի կիլոմետր հեռավորության վրա։ Ես առաջարկում եմ ձեր հարցերին, այսինքն քանի հայտեր ներկայացնում են համայնքները իրականում, ոչ թե ընկերությունները, և ես առաջարկում եմ այս հարցերը գրավոր ներկայացրեք մեզ, մենք ճշգրիտ թվերով ձեզ պատասխան կտանք, այսքանը։ Ինչ վերաբերում է հողերի չմշակմանը, ապա դուք ճիշտ եք և մեծ անհանգստություն ապրում ենք նաև մենք, երբ նշում ենք, որ այսօր Հայաստանը մշակում է հողերի, վայելահողերի 50%-ից ավելի քիչը, և իհարկե մեր կառավարության ծրագրով և միջոցառումների ծրագրով մենք թիրախավորել ենք, որ 2026 թվականին կմշակվի հողերի 75%-ից ավելին, և դրա համար մենք իրականացնում ենք հողերի ռեֆորմը, որը իր որոշ էլեմենտներով արդեն սկսել է աշխատել, այլ էլեմենտներ ժամանակի ընթացքում կմտնեն ուժի մեջ, օրինակ հենց հիմա շրջանառության մեջ է դրված հողերի խոշորացմանը խրախուսող ծրագիրը, համաձայն որի որոշակի չափականակ կամ որոշակի չափի հողեր կոնսոլիդացնելու պարագայում կառավարությունը խթանիչ գործիքներ կիրառի, ասենք մելիորացիայի կամ ջրավազանների սուբսիդավորման տեսքով, որը կարծում ենք շատ մեծ խթան կհանդիսանա, որպեսզի հողային ինվեստորները կամ գյուղատեսության ինվեստորները կոնսոլիդացնեն հողը և ստանան այն աջակցությունը, որի մասին ես ասացի։ Արձագանք։ Հարցը ամեն դեպքում կրկնեմ, լավ, երբ մենք խոսում ենք մասշտաբի էֆեկտի մասին, այո, 3 հեկտարի և 300 հեկտարի մեջ մասշտաբի էֆեկտը կա, բայց 3-ի և 4-ի մեջ մասշտաբի էֆեկտը չի գործում, 4 հեկտար, 4000 կարոքսիմետր, ինչի ասիք, անկեղ չհասկացա, Եվ մյուսը, վերջ-վերջո եկեք հասկանանք, որ այս պասիվության պատճառով վաղը տեղական արտադրած մթերքը էլ ավելի թանկ է լինել։ Մաքսայինը դեռևս չի տվել ամբողջ 2021 թվականի տեղեկությունները, բայց առաջի կիսամյակի տվյալները, որ նայում ենք, և մեր մոտ արձանագրած գնաճը համեմատում ենք արժույթի միջազգային հիմնադրամի տված թվյալների հետ, հստակ կարելի ասել, որ գնաճի պատճառը զգալի մաս է, թե ոչ մեծամասնությունը, Հայաստանի ներսումը, այսինքն դուք ինչ-որ հաշվար կարել եք, սիմուլյացիա արել եք, cost benefit ասեմ, ինչ ասեմ, որ այսօր 5 հեկտար, 10 հեկտարի համար սուբսիդավորելու դեպքում, դա արդյոք ավելի էժան չի լինի վերջնական արտադրանքը, քան թե այդ ապրանքը, որպեսի դրսից բերվի, նա մասին է խոսքը ընդհանրապես։ Պարոն Խաչատրյան, օրինակ կարտոֆիլի պարագայում կամ
համարյա բոլոր մշակաբույսերի պարագայում պարարտանյութի թանկացումը ընդամենը 10 դրամ է փոխում ինքնարժեքը, 10-ից առավելագույնը 20 դրամ է փոխում 1 կիլոգրամ մթերքի ինքնարժեքը, որը ելեմ ասում, հիմա տեսեք, եթե մենք խոսում ենք ինֆլյացիայի ներմուծված լինելու մասին, պետք է նկատի ունենալ, որ ասենք այդ ներմուծումը, ներմուծված ինֆլյացիան, դա կարող է վերաբերվի նաև տեղական արտադրության ապրանքներին։ Օրինակ, նույն կարտոֆիլի պարագայում, որը մեր գործընկերներից մեկը նշեց, ինֆլյացիան այս տարի կամ գների կտրուկ աճը տեղի ունեցել այն պատճառով, որ մեր հարևան երկրներում կարտոֆիլի բերքը վատն է եղել և այնտեղ գները կտրուկ աճել են, որը անդրադարձել է նաև Հայաստանի կարտոֆիլի գների վրա, որովհետև մեծ քանակի կարտոֆիլ արտանվել է այլ երկրներ։ Հիմա եթե դուք ուզում եք, որ մենք մեր սահմանները ամբողջությամբ փակենք և բացառենք արտաքին գների ազդեցությունը տեղական ապրանքների վրա, ապա դա հնարավոր չէ, որովհետև մենք գտնվում ենք գլոբալ աշխարհում և մեծ մաքսային միության անդամ ենք։ Եվ այդ պարագայում իհարկե մենք պետք է հաշվի առնենք, թե հանրային միջոցները ինչպես ենք ավելի արդյունավետ օգտագործում։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ և հատկապես մեր ընդդիմադիր գործընկերներին, բովանդական և կառուցողական քննարկման համար, ստեսություն։